Ամեկ Պլյուսի առցանց ուղիղ հեռարձակմամբ դուք դիտում եք մեդիա կենտրոնի կազմակերպած բանավեճը, բարև ձեզ։ Ինչպես հայտնի է, նոր սահմանադրության համաձայն մինչև հունիսի 1-ը պետք է ընդունվի ընտրական նոր օրենսգիրք, որի մարտի 2-ին հրապարակված նախագիծը արդեն իսկ անցած օրերին բուրըն քննարկումների փուլ է անցել եւ այժմ թևակոխել է մի կարևոր շրջան, երբ կարծեք թե ընդհանուր առմամբ արդեն իսկ ձևակերպված են ընդդիմության եւ քաղհասարակության հիմնական մտահոգությունները եւ առաջարկները, ինչպես նաեւ ուրվագծված է այն սահմանը, մինչև ուր իշխանությունները պատրաստ ստվում են գնալ փոխզիջումների։ Անդիմությունը գտնում է, որ իշխանությունները պատրաստակամ են փոխզիջումների գնալ միայն այն դրույթների դեպքում, որոնք ուղղակիորեն չեն վտանգում իշխանության վերարտադրությունը, մինչդեռ ընտրակեղծիքները բացառող դրույթների դեպքում իշխանությունները անդրդվելի են։ Մինչդեռ իշխանությունները նշում են, որ իրենք բաց են լսելու բոլոր տեսակի առաջարկությունները եւ դրան քննարկելու, ավելին ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահը նախորդին հայտարարեց, որ ապրիլի 1-ին հանձնաժողովում քննարկվելիք նախագիծը ունենալու է միանգամայն այլ տեսք, քան այն ինչը որ քննարկվել էր սկսած մարտի 2-ից։ Այսօր մեդիա կենտրոնի տաղավարում մենք քննարկելու ենք նոր ընտրական օրենսգրքի խնդրահարույց դրույթները մեր բանախոսների հետ։ Այսօր հյուրընկալել ենք Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանին, ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության պատգամավոր Խոսրով Հարությունյանին, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի իրավախորհրդատու Հերիկնաս Տիգրանյանին եւ ազգային ժողովի հանրապետական խմբակցության պատգամավոր Սամվել Նիկոյանին։ Մի քանի րոպեից մենք նաեւ սպասում ենք Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցին։ Ուզում եմ նշել, որ մենք այսօրվա դեպատի մասնակցելու համար հրավիրել ենք նաև ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչների, սակայն տարբեր պատճառներով օբյեկտիվ եւ սուբյեկտիվ այդ մասնակցությունը ապահովել ցավոք չհաջողվեց։ Մինչ քննարկումը սկսելը, հարգելի բանախոսներ, ուզում եմ տեղեկացնել, որ մեր քննարկումը տևելու է 1 ժամ, յուրաքանչյուր բանախոսի ընձեռնվելու է իր մտքերն արտահայտելու հավասարաչափ ժամանակահատված, որին կարող եք հետևել մոնիտորի ցուցիչի միջոցով։ Սկզբնական հատվածում հարցեր կուղեմ ես, ապա կարող եք նաև հարցեր ուղղել միմյանց դուք ինքներդ։ Մինչ ընտրական նոր օրենսգրքի նախագծի խնդրահարույց դրույթներին անդրադառնալը, պարոն Իշխանյան, կխնդրեմ նախ ներկայացնեք ձեր ընդհանրական գնահատականը սեղանին դրված նախագծի վերաբերյալ, որքանով է այն ցույց տալիս իշխանությունների պատրաստակամությունը ավելի լավ ընտրական գործընթաց կազմակերպելու, որքանով է այս տարբերակը ավելի լավը, քան գործող ընտրական օրենսգիրքը։ Նախ պետք է ասել, որ դերևս չի եղել այդպիսի դեպքի Հայաստանի պատմության մեջ եւ ընդհանրապես համաշխարհային պատմության, որ իշխանությունը ասի, որ ես ընտրությունները կեղծելու եմ, այդպիսի դեպք չկա։ Եվ եթե մենք վերցնենք ուղղակի հայկական 90-ական թվականներից մինչեւ այսօր եղած ընտրությունները, ամեն ընտրություններից հետո, հերթական ընտրությունից առաջ, ավելի ճիշտ, մենք միշտ լսում ենք հավաստիացումներ այս անգամ լավագույն ընտրությունները անցկացնելու մասին, որ նոր ընտրական օրենսգիրքը արդեն մենք ընդունել ենք եւ այլն եւ այլն, եւ քանի անգամ ընտրական օրենսգիրք է ընդունվել, բայց իմ համոզմամբ դեռևս որեւէ ընտրություն, որը, գիտեք, այսպես ասեմ, ես չեմ ուզում ասել կեղծիքներ եւ այլն, բայց որը հավատներ շնչեր հանրության առաջ, իմ կարծիքով չի եղել։ Որն է պատճառը։ Պատճառը, ես երբ կանդրադառնամ, ես շատ կարճ կանդրադառնամ այս օրենսգրքին ընդհանրապես։ Պատճառը շատ ավելի խորն է, որ մեր իշխանությունները չեն կարողանում պատկերացնել, դա չեն կարողանում պատկերացնել, որ կարող է պատահի ունենալով հսկայական իշխանություն, իսկ Հայաստանը իշխանությունը միայն իշխանություն չի։ Իշխանությունը ունեցվածքի ու իշխանությունը դիրք է, իշխանությունը անպատժելիություն է։ Այս ամենի չի հանկարծ կարող է ընտրությունների ժամանակ թուղթ գցելով, հանկարծ այդ ամենիից իրենք այդ ամենիջը կորցնեն։ Ես հիշում եմ դեռևս 95 թվականի առաջին պարլամենտական ընտրությունները, որ Հայաստանում եղան, եւ դա ես համարում եմ միշտ, որ դա քննություն էր ժողովրդավարության Հայաստանի համար։ Հիշում եմ, երբ որ դեռևս այդ վտանգները, այդ դրամասին չէինք մտածում, որ կարող է կեղծվեն ընտրությունները, ես հիշում եմ այն ժամանակ կարմիր բավականին ակտիվ քաղաքական գործիչ Ղարաբաղ կոմիտեի անդամ Վարդանյան Դավիթը, եւ որ նա ասաց, բայց դուք ի՞նչ եք մտածում, որ հանկարծ կարող է թուղթ գցելով նրանք իշխանությունից հեռանան։ Հետո պարզվեց, որ նա ճիշտ էր, մենք չէինք սպասում դրան։ Դրանից հետո դրվեց այդ ավանդույթը եւ մենք միջիմ այդ ավանդույթի մեջ ենք։ Ընտրական օրենսգիրքը ինչքան ուզես փոխիր, միևնույն է, մտածողություն, փոփոխություն դեռևս չի եղել, որ կարող է պատահի հանկարծ այդ ամենիչից հեռանան։ Եվ հիմա
այս ընտրական օրենսգրի հետ կապված, քանի դեռ հասարակությունը այնքան ուժ չունի, որ պարտադրի կամ պարտադրի իր խաղի կանոնները կամ գնան իշխանության հետ կոնսենսուսի, իշխանությունը այդ իր հոգեբանությամբ այնպիսի օրենսգրի չի ընդունի, որը տեսականորեն թեկուս հնարավորություն տա, որ իրենք կարող են իշխանությունից հեռանալ։ Եվ այդ կոնտեքստում պետք է նայել մեծ սպասելիքներ չունենալ, նայել ընտրական օրենսգրքի այն դրույթներին, որոնք վիճահարույց են։ Իսկ ամեն դեպքում արդեն կա կոնկրետ փաստաթուղթ։ Այո, կա փաստաթուղթ, հիմա ես ասեմ, իհարկե հիմա ավելի մանրամասն գուցե իմ գործընկերները կասեն, ամենահիմնական հարցերից մեկն այսպես ասած համամասնական ընտրական ձևը, որը անթատ եւ հիմա ես գիտեմ, որ ինչ կասեն պատգամավորները, դա միշտ պնդել է ընդդիմությունը, մտածելով որ համամասնականի ժամանակ ավելի մեծ հնարավորություններ ունեն։ Չնայած ես կարծում եմ, որ կարևորը ընտրական ավանդույթն է, ոչ թե մեծամասնական կամ համամասնական, բայց այս ձևը, որ կա, ինչ որ դրված է այս ձևը, իմանալով Հայաստանում հատկապես մարզերում հեղինակություններին, սա հեղինակությունների համար, հեղինակությունների աշխատելու համար հսկայական հնարավորություններ է տալիս, որը հերթական անգամ բերելու է այն արդյունքներին, ինչ որ սպասվում է իշխող կուսակցության համար։ Շնորհակալություն, պարոն Իշխանյան, պարոն Հարությունյան, այ ինչ կասեք, այս փաստաթուղթը որքանով է ամրագրում ձեր պատրաստակամությունը ավելի լավ ընտրական գործընթաց կազմակերպելու։ Երկու դիտարկում, միգուցե մասամբ նաև արձագանք պարոն Իշխանյանի նկատառումներին։ Անշուշտ ընտրական պրոցեսի եւ ընդհանրապես հանրային կյանքի կազմակերպման նրա բնական ընթացքի ապահովման արդյունք առաջի համար մեկ պատասխանատուն իշխանություններն են։ Բայց եկեք նաև արձանագրենք, որ ընտրական ավանդույթի ձևավորման, ընտրական գործընթացի նկատմամբ վստահություն սերմանելու հարցում ոչ պակաս պատասխանատու դերակատար ունեն բոլոր քաղաքական ուժեր, այդ թվում ընդդիմության։ Սա ուղղակի արձանագրենք որպես իրողություն, այլապես մենք մեր այսպիսի մոտեցմամբ շատ դեպքերում ընդդիմությանը թույլ ենք տալիս իրեն զգալ շատ անպատասխանատու եւ ոչ մի բան այլ պատասխանատու։ Իսկ իրականում դա այդպես չէ։ Ընդ որում խոսքը չի գնում այսօրվա ընդդիմության մասին։ Ես խոսում եմ ընդդիմություն ինստիտուցիոնալ առումով, հա՞։ Տեսեք, պնդում եմ պատասխանատու իշխանությանն է, բայց այդպես չէ, որ իշխանություն բացի մնացածը ազատ են եւ որևէ պատասխանատու նույն ավանդույթի ձևման տեսանկյունից չեն կրում։ Երկրորդը, տեսեք, դուք ձեր խոսքի մեջ ասացիք, որ եւ կարծեք թե հանրորեն արդեն ընդունելի բանաձև է, իշխանությունը կարող է զիջել այնքան, քանի դեռ վտանգված չէ նրա վերարտադրությունը։ Եկեք մի հատ հասկանանք, ինչ բան է վերարտադրություն տվյալ դեպքում այս սահմանադրության եւ այս օրենսգրքի պայմաններում, եւ հասկանանք, որոնք են դրա վերարտադրման պահանջները։ Խոսքը ընտրակերպիքների հնարավորությունը ես նոր չէր դրան էի պատասխանում, որ ընտրակերպիքների պատասխանատվությունը կրում է թե իշխանությունը, մի գուցե ավելի շատ, բայց նաեւ ընդդիմությունը։ Եկեք սա դնենք նշարին, որսին քաղաքական բոլոր մասնակիցները պատասխանատու վարկագից ընդունեն այս ամբողջ գործընթացում։ Հիմա ամենակարևոր թեզը հնչեցրեց պարոն Ավետիքյանը, եւ կարծում եմ հենց հարցն է, եւ այստեղ ի դեպ այստեղ կոնսենսուս է, բոլորս գտնում ենք, որ ընտրական այս օրենսգրքի համար մեկ պահանջը պետք է լինի հետեւյալը. այն պետք է իր մեջ պարունակի այնպիսի գործիքներ, այնպիսի համակարգեր ընտրական պրոցեսի կազմակերպման, որոնք ըստ էության պետք է առավելագույնս նպաստեն հանրության վստահությունը քվեարկության արդյունքների նկատմամբ։ Իսկ որոնք են դրանք նախ եւ առաջ եւ համար մեկ խնդիրը կրկնակվելիության բացառություն, բացառել, որ որևէ Ավետիք Իշխանյան, որևէ Խոսրով Հարությունյան կարող են մեկ ուրիշի փոխարեն քվեարկել, սրա մասին է խոսք գնում։ Եվ մեր առաջարկած համակարգը, որի մասին մենք խոսում ենք, այսինքն ընտրողների էլեկտրոնային գրանցում, քվեարկության մասնակիցների էլեկտրոնային գրանցում, հենց սրան է միտված, հենց այս մասին է խոսք գնում։ Եվ երկրորդ թեզը, որ մենք նույնպես պաշտպանում ենք եւ շատ կարեւոր ենք համարում, որ այն պետք է լինի այնչափ թափանցիկ ընտրական պրոցեսի մասնակիցների համար, այսինքն հանձնաժողովի անդամներ, քվեարկության եկած քաղաքացի, վստահված անձիկ, լրատվամիջոցներ, հասկանում եք, դիտորդներ, այնքան թափանցիկ, որ հնարավոր լինի երաշխավորված ասել, որ մենք պրոցեսը կարողացանք վերահսկել։ Մեր առաջարկները, որոնք զետեղված են հիմնականում ընտրական օրենսգրքում, այս հարցերի պատասխաններն են ընդգծում։ Միգուցե ոչ լիարժեք, միգուցե հարցեր կա, որ կարող ենք քննարկել, բայց մեծ իմաստով մենք պատրաստակամ ենք ցանկացած բանական հարցադրում այս կոնտեքստում քննության առարկա դարձնել։
Շնորհակալություն Տիկին Տիգրանյան։ Այո, հիմա լսենք բոլորի գնահատականները, ապա հնարավորություն կտամ իհարկե։ Տիկին Տիգրանյան, իշխանության ներկայացուցիչները նշում են, որ ընդդիմության եւ քաղ հասարակության մտահոգությունները եւ ներկայացրած առաջարկները, ինչպես գիտենք, 5 հիմնական առաջարկ եք դուք ներկայացրել, դրանք կարծեք թե ձևավորված են հաշվի առնելով գործող օրենսգրքում առկա խնդիրները։ Մինչդեռ նոր նախագծով կարծեք թե լուծում է տրված այդ ամենին, հետեւաբար ձեր ներկայացրած առաջարկները, որոնք վերաբերում են մատների թանաքոտմանը, տեսանկարահանմանը, ցուցակների ստորագրված հրապարակմանը, դրանք արդեն ժամանակակից վրեպ են դառնում էլեկտրոնային գրանցման մեխանիզմի ներդրումը, ինչ կասեք։ Պետք է ասեմ, որ այս նախագծով որևէ կերպ չեն լուծվել ձեր կողմից մատնանշված կամ մեր կողմից առաջադրված այդ 5 խնդիրները, եւ այդ խնդիրները մենք բարձրաձայնել ենք հիմք ընդունելով գործող օրենսդրության եւ պրակտիկայի թերությունները։ Դրանք ուղղակի հայտարարություններ չէին, որոնք որևէ կերպով փաստացի հիմնավորված չէին։ Բայց մյուս կողմից էլ նկատենք, ես հետո կանրադառնամ, թե ինչու այս նախագիծը չի լուծում դրանց ձեր նշած եւ որևէ մեկ խնդիր, բայց նաեւ պատասխանելով, իհարկե դա հարց չէ, դիտարկում էր պարոն Հարությունյանի հնչեցրած այն տեսակետին, որ այս նախագիծը բացառում է կրկնակվիարկությունները էլեկտրոնային քվիարկության մեխանիզմներ դնելով, բոլորովին դա այդպես չէ, որովհետեւ ընտրողների ռեգիստրը դա մեկ միասնական սերվերով ցանցով միացված համակարգ չէ, ինչը նշանակում է, որ ընտրողների բազաներն առանձին են տարբեր ընտրատարածքներում, եւ որևէ երաշխիք չկա, որ տարբեր ընտրատարածքի ընտրողների ցուցակներում նույն անձը չի կրկվում երկրորդ կամ երրորդ անգամ, այսինքն հանրապետության տարբեր տեղամասերում մարդը կարող է նույնականացման քարտով կանաչ լույսով քվեարկել, բայց նույն հաջողությամբ այլ տեղամասում, որովհետեւ ուղղակի մենք չունենք համադրում եւ սերվերը չի ապահովում դրանց միասնականություն։ Այս դեպքում որևէ կերպ չեն կարող ասել, որ իսպար բացառում են կրկնակվիարկության հնարավորությունը, ընդհակառակը մենք խորացնում ենք այս նախագծով կասկածները։ Եթե էլեկտրոնային գրանցում եք ներդնում, գրանցում է առաջարկում ներդնել, ինչ խնդիր է դա լուծում, բացի նրանից, որ ֆինանսական բեռ է անում պետության վրա, դա չի փարատում ընտրացուցակների հետ ունեցած որևէ կասկած։ Հետևաբար մեր առաջարկը հետևյալն է, կամ ամբողջ ռեգիստրը սերվերը դարձնել մեկ միասնական, կամ ուղղակի հրաժարվել այդ էլեկտրոնային գրանցման եղանակից։ Մյուս կողմից ես մի փոքր ավելի հետ գնամ եւ ներկայացնեմ եւ մեր տեսակետը մեր կազմակերպության այս փաստաթղթի ընդունման գործընթացի, ավելի ճիշտ մշակման գործընթացի հետ կապված, եւ հիմա երբ որ հայտարարում են այն շատ ավելի կբարեփոխվի, այսինքն ընդունում են, որ վատն է, պիտի բարեփոխվի կամ կբարելավվի, պետաիրավական հանձնաժողովի նախագահն ասում է էականորեն կբարելավվի, բայց այդ նախագիծը եթե ներկայացվեր իրավական ակտերի մասին օրենքի պահանջների պահպանմամբ, այսինքն լիներ կարգավորման ազդեցության գնահատումը օրենքով սահմանված ոլորտների եւ նաեւ նույն օրենքով նախատեսված հանրային քննարկումները, գուցե հանրային քննարկումները նախնական մշակման փուլում արդեն իսկ տային այդ հարցերի պատասխանները, որոնք հիմա շտկելով պիտի նախագիծը ավելի բարելավեն։ Այսինքն այս նախագիծը կառավարության նիստին մարտի 3-ին ներկայացվեց իրավական ակտերի մասին օրենքի խախտումով, որի հետ կապված մենք արեցինք հայտարարություն գործընթացի ոչ իրավաչափ կամ անօրինականության վերաբերյալ, բայց այդ արդյունքում ստացված փաստաթուղթն էլ բովանդակային առումով շատ վիճահարույց է, որոշ ինստիտուտներ ուղակի նրանց դերը նսեմացվում է կամ լիազորությունները այնքան սահմանափակ են, որ ուղակի հնարավորություն չեն տալիս գործել։ Շնորհակալություն, մենք իհարկե քիչ անց կանդրադառնանք արդեն բուն խնդրահարույց կետերին, բայց պարոն Նիկոյան, ձեր գնահատականը որքանով է ավելի լավ փաստաթուղթ այսօր մշակել երբ փորձում եմ վերլուծել այն քննարկումների մտնոլորտը, որ տեղի ունենում, եւ մեկ անգամ քաղաքացական հասարակության ընդդիմության այդ ֆորմատին ես մասնակցել եմ, երկու անգամ պարլամենտում եմ մասնակցել, եւ եթե այսպես փորձեմ վերլուծել ինչ հունով է գնում քննարկումները եւ հարաբերությունները, ապա կարող եմ ասել ավելի շատ մեր գործընկերները ունեն ցանկություն հագադրվելու եւ վերջ։ Ինքնանպատակ։ Ես ասեմ ինքնանպատակ չէ, ոչ մի հագադրություն ինքնանպատակ չի, դա ունի շատ լավ նպատակ։ Տեսեք, մտահոգություններ 5 առաջարկ են ներկայացրել, ընդ որում խոսքը վերաբերում է այդ առաջարկները 5 ընդդրական օրենսգրքին, այլ ոչ թե այն օրենսգրքին, որը ներկայացրվել է կառավարության կողմից։ Ինչ ասում, այն մտահոգությունը, որ իրենք արտահայտում են, կրկնակվի արկություն կամ Հայաստանից բացակայող
մարդկանց, որը բավականին մեծ թիվ են, նրանց փոխարեն քվարկելու հնարավորություն եւ այլ եւ այլ, այսպես ասած, այդ մտահոգությունը ես կիսում եմ, եթե մարդկանց մոտ կա մտահոգություն եւ յուրաքանչյուր ընդրություններից հետո լինում է նման բողոքներ, ուրեմն կարելի ընդունել կա նման մտահոգություն եւ պետք է որ այդ խնդիրը լուծվի, այո, կառավարությունը իր նախագծով առաջարկել է մի գրանցման էլեկտրոնային համակարգ, որը լուծում է բոլոր այդ խնդիրները, տալիս է պատասխան բոլոր այդ խնդիրներին։ Իմջալը, այո, ես կանդրադառնամ, ես կանդրադառնամ։ Մնացած այն խնդիրները ինչ իրենք առաջարկում են, իհարկե հարցի լուծում է, բայց յուրաքանչյուրը իր հետ բերում է նորանոր խնդիրներ, ժամանակ ունենան կանդրադառնանք դրան։ Ես հիմա պատասխանեմ, դուք ասում եք, առաջի անգամ որ մտահոգություն արտահայտվեց, այնինչ առաջարկում, այսինքն քննարկման մոտեցան, ես դա նորմալ եմ ընդունում, ես դա ողջունում եմ, որ մտահոգություն կա, որ արդյոք այդ կենտրոնական սերվերը, որտեղ ամբողջ ինֆորմացիան հավաքում է, արդյոք դա վստահություն է ներշնչում, արդյոք դա իրոք այդ խնդիրները լուծելու է։ Ես երբ մտահոգություն եք արտահայտում, ասում եմ, այո, եթե կա մտահոգություն, ուրեմն ինչ անենք, միջազգային ընկերություն է, միջազգային ընկերությունը ունի իր ծրագրային ապահովումը, հրավիրեք միջազգային աուդիտ, իշխանությունը այդ ծախսեք վերցնի իր վրա, միջազգային աուդիտ, միջազգային աուդիտող այդ ծրագիրը, այդ սերվերը, նրա գործնեությունը միջազգային աուդիտի ենթարկի, որից հետո ձեր հսկողությամբ, միջազգային կազմակերպությունների մասնակցությամբ, ձեր հսկողությամբ, ընդդիմադիր դաշտի հսկողությամբ, այդ ամբողջականից յուրաքանչյուր տեղամասում թող առանձնացվի։ Էլի խնդիրներ ունեք, որ ուզում եք, որ դա եվս մեկ վերահսկողություն լինի, առաջարկեք, եվս մեկ վերահսկողություն իրականացնենք։ Ուզում եմ ասել, այս առաջարկի նկատմամբ, եթե ունեք առաջարկներ, որ ավելի վերահսկելի լինի, ավելի, այսպես, վստահությունը բարձրացնի, այո, սա պատրաստ ենք քննարկելու եւ դա մենք քննարկենք։ Շնորհակալություն։ Իհարկե ընդդիմությունը ասում է, ինչ կարիք կա նման բարդ գործընթացներ անել, որոնք ֆինանսական լրացուցիչ բեռ են առաջացնում, եթե կա դրա ավելի պարզ տարբերակը, որն է ստորագրված ընտրացուցակների հրապարակումը, ինչին իշխանությունները կատեգորիկ դեմ են, մեջբերելով սահմանադրական դատարանի որոշումը, Վենետիկի հանձնաժողովի, ՀՀԿ ԺՄԻԳ-ի խորհրդատվությունները, որոնցից առնվազն վերջինը, կարծեմ, վերջին զեկույցում արդեն փոխել էր իր դիրքորոշումը։ Պարոն Սաքունց, խնդրում եմ նաև ձեր գնահատականը ընդհանրական այս փաստաթղթի վերաբերյալ, որքանով է այն ամրագրում իշխանության պատրաստակամությունը ավելի լավ ընտրական օրենսգիրք ընդունելու։ Ուրեմն, եթե մենք ընդհանրապես որևէ ընտրություն ունեցած չլինենք եւ առաջի անգամ պետք է ընտրություններ կազմակերպենք Հայաստանի Հանրապետությունում, հասկանալի էր, որ ասենք թե այս ընտրական օրենսգրքի նախագիծը եւ դրա շուրջ քննարկումները կունենային բոլորովին այլ իմաստ, այն ինչ որ փորձում են իշխանությունները ներկայացնել, որ եկեք ենթադրենք մշակենք իրավական ինչ որ ընթացակարգ։ Բայց ամբողջ խնդիրը կանգնանալու որ մենք ունենք առնվազն 25 տարվա ընտրությունների մի ամբողջ հարուստ փորձ, եւ այդ հարուստ փորձի հիման վրա ձևավորվել ենք մի այսպիսի խնդիր, որն է, որ Հայաստանի Հանրապետության հանրությունը, հիմնական քաղաքացիները չեն վստահում ընտրություններին որպես այդպիսի, որովհետեւ ընտրությունների եւ գործընթացի եւ ընտրության արդյունքների նկատմամբ մշտապես եղել են բողոքներ, ընդհուպ միջև նաեւ ցույցեր երկարաժամկետ, որի նկատմամբ որպես միակ արգումենտը կամ եղել է ուժը, այդ թվում նաև զինված ուժերի կիրառման բողոքի ցույցերի ցրելը, ընդհանուր միջև մարդկային զոհեր եւ այլն։ Հիմա այս փորձը ունենալով քաղաքացիական հասարակության ներկայացրել են իրենց առաջարկությունները, որպեսզի ամրագրվի այդ ընտրական օրենսգրքի մեջ։ Ամրագրվել են արդյոք, թե ոչ, չէ՞։ Մենք ասում ենք ոչ, մեր մտահոգությունների պատասխան չի տրվում։ Ավելին, փորձի արվում կանխել կամ սահմանափակել ընտրական խախտումների կանխարգելման, ընտրական խախտումների արձանագրման, ընտրական խախտումների հիման վրա բողոքարկման մեխանիզմները։ Մասնավորապես, եթե դիտորդները իրանք ունեին դիտողություններ, բողոքներ ներկայացնելու, հիմա ընդամենը միայն իրավունք ունեն ուշադրությունը հրավիրեն հանձնաժողովի նախագահի, որ ընդհանրենք այսպիսի ինչ-որ խախտում ակադեմ,
Բայց եթե հանձնաժողովի նախագահը որոշի, որ դիտորդը իր այս հետամուտ լինելով, այդ շատ անթադ ուշադրությունը գրավելով խոչընդոտում է հանձնաժողովի աշխատանքներին, ապա հանձնաժողովի նախագահը կարող է հարցը դնել քվեարկությամբ և քվեարկությամբ դիտորդին ուղղակի հեռացնեն դատարանը։ Այսինքն մենք տեսնում ենք, որ հիմնական խախտում կատարող ուժը, որը այդքան երկար ժամանակ ուդեցել է իշխանություն առնված 17 տարի հանրային ցանրապետական կուսակցության, ինքը հանդես է գալիս որպես խախտման դիրքում, իսկ խախտման դեմ պայքարողների սահմանափակում է մտցնում լիազորությունների։ Եվ ամենավերջում ես կասեմ, որ վարչապետի, Հայաստանի Հանրապետության վարչապետի վերջի այդ արտահայտությունը, որ երկխոսություն չի նշանակում զիջում գնալ, սա շատ ուշագրավ խոստովանություն էր։ Այսինքն մենք ընտրական օրենսգրքի շուրջը ունենք հետևյալ դիրքավորման հետ կապված պայքար, այսինքն իշխանությունը դիրքավորվել է որպես խախտում կատարող, որից չի ուզում հրաժարվել, խախտման դեմ պայքարողներն էլ հայտնվում են մեկ այլ բարեկարգում և ասում են, եկեք գերխոսենք, բայց զիջումներ չեն գնալու։ Այն դեպքում, երբ որ իրականում ընտրական օրենսգրքի նախագծի մշակման հիմքում պետք է լիներ հետևյալը, համատեղ մշակել այնպիսի մեխանիզմներ, որ այն մտահոգությունները, որ ունեինք, դրանց վերացման ուղղությամբ կոնկրետ առաջարկությունների մտածեն, թե որն է առավել լավ տարբերակը։ Հիմա չունենք այդպիսի մտնոլորտ, ցավոք սրտի։ Պարոն Իշխանյան, կրկնակհվիարկությունները բացառող հիմնական որպես գործիք ընդդիմությունը նշում է, արդեն հիշատակեցի, ստորագրված ընտրացուցակների հրապարակումը։ Կարծեմ մինչև 2003 թվականը այդ ընտրացուցակները հրապարակվել են։ Արդյոք այդ ընթացքում չեն եղել ընտրակեղծիքներ։ Ճիշտ ասած, անկեղծ ասած չեմ հիշում, մինչև այդ հրապարակվել են, թե չէ, բայց դա իրական չի։ Եղել են, ես չեմ հիշում։ Լավ, հարցը այլ է։ Կարելի ես մի փոքր կուզնայի պարոն Հարությունյանին ասացին անդրադառնայի, որ նա ասաց, որ ընդդիմությունը նույնքան պատասխանատու է։ Չասի նույնքան։ Ինչո՞ւ, չէ, դրանք տարբեր։ Ընդունեցիք, լավ, կներեք։ Հարցը հետևյալն է։ Գիտեք, պատասխանատու ընտրությունների անցկացումը պետությունն է, ոչ թե իշխանությունը, այլ պետությունը։ Հայաստանում ցավոք սրտի իշխանություն եւ պետություն նույնացվել է։ Ես ինչի համար եմ ասում, որտեղ պետությունը ունի տարբեր կառույցներ, իրավապահ մարմիններ, որոնք իշխանությունից չեն կախված, քանացքն գործող այդ ըլվա իշխանական կուսակցությունից չեն կախված, նրանք ինքնուրույն լինեն։ Բայց Հայաստանում այս ամենի չէ, բան է, տարանջատումը գոյություն չունի։ Եվ այստեղ պատասխանատուն հիմնական իշխանությունը, ինչ ուրեմն ընդդիմության պատասխանատուն, իմ կարծիքով, գիտեք որն է պարոն Հարությունյան, իմ կարծիքով ոչ հետևողական լինելն է, որովհետև հետո մենք վերցնենք նույն հանրապետական կուսակցությունը, որ ժամանակին ընդդիմություն էր, ստորագրություններ էր հավաքում Լևոն Տեր-Պետրոսյանի հեռացման համար, հետո մտավ հանրապետություն բլոկ, գնաց կոմպրոմիսի, հետո հեղաշրջման արդյունքում Վազգեն Սարգսյանը վերցրեց այդ կուսակցությունը որպես իր կուսակցությունը հզորացրեց։ Մյուս ընդդիմադիր կուսակցությունները բոլոր, որոնք եղել են, ժամանակի ընթացքում փլուզվել են, մտել են իշխանական համակարգ։ Այսօր հանրապետական կուսակցության անդամներն ժամանակին ամենաթունդ ընդդիմադիրներ են ԱԺՄ-ից, չգիտեմ որտեղից։ Այսինքն ընդդիմության մեղքը ես միայն տեսնում եմ ոչ հետևողական լինելու մեջ։ Ուրիշ որը տղկներ են։ Հիմա ինչ վերաբերում է ցուցակներին։ Ինչ վերաբերում է ցուցակներին, նախ արդեն դրա մասին հերիքն ասած, մեր դիտորդության ժամանակ նույն մարդը, որ եկել է քվեարկության, ինքը իր փոխարեն չի քվեարկել մի քանի անգամ։ Ինքը քվեարկել է իր փոխարեն մեկ անգամ, այլ անձնագրելով ուրիշների փոխարեն։ Այսինքն հիմա այսպես, ինչպես հոյակապը, շատ լավ օրինակ է։ Բայց սա մի մեկ հիմա հաջորդը, բայց սա չի եղել հիմնական խնդիրը։ Եղել են բրիգադներ, որոնք եղել են եւ քվեարկել են այստեղ, քվեարկել են այնտեղ, քվեարկել են այնտեղ։ Այս նույնականացման հարցը, այդ բրիգադների հարցը չի լուծում։ Եվ եթե միասնական չլինի, որ այսինքն այս ինչ մարդ եկավ այստեղ եւ ամբողջ հանրապետության բոլոր տարածներում կարմիր լույսը չվառվի, ապա այս հարցը չի լուծվում, բրիգադների հարցը այստեղ լուծված չի։ Ինչ վերաբերում է ցուցակների հրապարակման, գիտեք, ես միշտ ասում եմ, եթե ցուցակները գաղտնի են, այսինքն ընտրությունը գաղտնի է, ապա պետք է արգելել բոլոր նկարահանումները տեղամասերում, պետք է դիմակներ տալ ընտրողներին, որ գնան դիմակով քվեարկեն, դա գաղտնիք չի։ Եվ ցուցակների հրապարակումը մասնակցություն, որով է գաղտնի այն, թե ում եմ ես քվեարկել։ Իսկ այստեղ խնդիրը որն է, հիմա կասեն նիվախոսները, որ կարող են այն երկու ժամ անցկում նայել, այո, բայց հիմնականում այդ կատարվում է հեռավոր գյուղերում, որտեղ 100 եւ այլն տոկոսով է, եւ այդ երկու ժամ անցնելուց հետո այդ որևէ ձեւով դու չես կարող վերահսկողություն իրականացնել։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Նախ սկսեմ նրանից, որ այո, դուք ճիշտ եք, խոսքը գնում է պետության մասին, բայց մի քիչ այլ մեկնաբանությամբ։ Պետությունը դուք նույնացնում եք պետական մարմինների հետ
Ես պետություն ասելով հասկանում եմ հանրային կյանքի բնականոն կենսագործունեությունն ապահող այն իրավական, քաղաքական, սոցիալական, տնտեսական մոդելը, որը գոյություն ունի որևէ հասարակության մեջ, սկսած քաղաքացուց մինչև պետական մարմիններ, հասարակական կազմակերպություններ, մինչև կուսակցություններ, տնտեսվարողներից դեպի այս ամենն է պետություն։ Այդ թվում կրկնում եմ նաև ընդդիմությունը, և ես նորից կրկնում եմ, այո, պետությունն է պատասխանատու, բայց քաղաքացին իր մասով, ընդդիմադիր է իր մասով, իշխող կուսակցությունը իր մասով, եւ այլն եւ այլն։ Այստեղ մենք ձեր մասին արդեն անդրադառնալ։ Հիմա ըստ էության մի քանի հարցադրումներ։ Խախտվել է իրավական ակտերի մասին օրենքի ընթացք։ Բարեկամս, Հայաստանը ամբողջ սահմանադրությամբ օրենսդրական նախաձեռնության իրավունքով օժտված է երկու սուբյեկտ՝ կառավարությունը եւ ազգային ժողովի պատգամավորը։ Կառավարությունը օգտվելով սահմանադրությամբ իրեն վերապահված իրավունքը օրենսդրական նախաձեռնությամբ հանդես եկել, եւ այդ օրենսդրական նախաձեռնության անունը ընտրական օրենսգրքի նախագիծն է, եւ ձեռնարկել է այդ նախագծի նկատմամբ հանրային ամենալայն եւ բաց քննարկումները, ինչ իրավական ակտերի մասին օրենքի կարգի խախտման մասին է խոսքը։ Հաջորդը, ես շարունակում եմ այն թեզայի միտքը, որ ընտրողների ցուցակների հրապարակում կամ այլ մատերի թանակոտում իվել այդ բոլոր առաջարկների հիմքում ընկած է մեկ միտք, մեկ գաղափար. Ինչպես անենք, որ որևէ մեկը ինչ-որ մեկի փոխարեն չքվեարկի, բացի իրանից ուրիշի փոխարեն չքվեարկի, եւ որևէ բրիգադներ չպտտվեն, համաձայն եք հետ։ Այո։ Եվ նաեւ այդ բացակայությունը եղած քաղաքացիություն։ Ես միանգամայն համամիտ եմ ձեզ հետ, որ մեր մտահոգությունը դա պետք է լինի։ Հիմա ես շատ պարզ հարց եմ տալիս, այսօր հնչեցրել եմ նաեւ այլտեղ։ Պատկերացրեք, ես եկել եմ տեղամաս, իմ մատը թանակոտել եք, ես քվեարկել եմ, դուրս եմ եկել, թանակը մաքրել եմ, մի ժամից հետո երկու ժամից հետո նորից եմ գալիս։ Գնում եմ այն մյուս տեղամաս, նույն բանը այնտեղ եմ անում, դուք ունեք երաշխիք, որ ես դա չեմ անի։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ, իսկ այն տեսանելի կամ չեմ անում են ինֆրակարմիր բանով արծաթի նիտրիտի, հապարական նույն պրոբլեմն է ստեղծում։ Ինչ են էստեղ առաջարկում։ Ես համամիտ եմ ձեր մտահոգության հետ։ Ինչպես անենք, որ որևէ մեկի ազգանունը բոլոր պայմանական ասենք, մի քանի տեղամասերում չկրկնվի։ Առաջարկը շատ պարզ է։ Կամ մեկ ընդհանուր համապետական ընտրական ցուցակ։ Հիմնական զեկուցողը Դավիթ Հարությունյանը անցյալ օր շատ հստակ ներկայացրեց։ Ասաց, եկեք ծրագրին, ծրագրավորողին, ծրագրին տանք պահանջ, ուսինք է ցուցակը պահանջ բաժանի ըստ տեղամասերի, և միջև տեղամասերը գնա, ապա ցույցի, որ կրկնություններ գոյություն չունի։ Մենք ասում ենք, այդ ծրագիրը հնարավոր է, այո, ինչպես համոզվենք, որ ծրագիրը ինձ և ձեզ չխապեց։ Ճանապարհը մեկն է։ Եկեք հրավիրենք միջազգային աուդիտոր, ինչի մասին նորից առաջ ասեց պարոն Նիկոյանը, եւ որը ի դեպ արվել է առաջի անգամ այդ առաջարկն եղել հնչել ընդդիմությունից։ Եկեք անենք միջազգային աուդիտ, բոլորս համոզվենք, որ ծրագիրը բավարարում է ընտրական օրենսգրքի նկատմամբ վստահության պահանջներին, եւ գնանք դրանով առաջ, առանց որևէ այլ մեկնաբանությունների։ Իսկ ինչ վերաբերում է ցուցակների հարաբերակմանը, հաջորդ անգամ ինձ մոտ դրա մասին խոսա, բայց հաջորդ անգամ հսկոտով ժամկետը ժամանակս լրացնեմ։ Խնդրեմ ձեր արձագանքը, պարոն Հարությունյան, մի քանի հարց են չէ՞։ Քաղաքի խախտման հետ կապված մատնահետքերը գուցե կթողնեմ իմ գոհեկաներին պատասխանեն, ես իրավական մի քանի հարցի անդառնամ։ Ընտրողների ստորագրած ցուցակները Հայաստանի Հանրապետությունում հրապարակվել են։ Մեր ընտրական օրենսդրությունը այդ ռույթը ունեցել է, եւ որովհետեւ երբ որ արդեն ընտրախախտումներն ավելի փափուկ եւ այլ ձև ստացան, դրանք ամրագրվեց ընտրական օրենսգրքով, որ դրանք այլևս հրապարակման ենթակա չեն, ինչի սկսվեցին հենց կասկածներ ընտրացուցակների վերաբերյալ։ Ինչ վերաբերում է, բայց այստեղ եթե դուք տակ մի պահ ընդմիջեմ, էլի, բայց այդ չէր, դա չէր, չէ՞, բացառում ընտրակեղծիկները, եթե նույնիսկ հրապարակում էին, ընտրակեղծիկներ լինում էին, շատ ավելի կոշտ եղանակներ, իհարկե լինում էին ընտրակեղծիկներ, շատ կարևոր է, որ դիմությունը ասում է, եթե հրապարակվի, իլ չի լինի ընտրակեղծիկներ, իմ ասած խնդիրը հետևյալն է, եթե իշխանություն իսկապես ընդունում է, իսկ ես գտնում եմ, որ ընդունում է, որ չկա վստահություն ընտրական համակարգի նկատմամբ, եւ լուծումը ընտրական համակարգի նկատմամբ վստահությունը բարձրացնելու ընտրացուցակներ հրապարակելն է, հետեւաբար պիտի հետամուտ լինի կամ մեկ անգամ գոնե անսա ժողովրդի ձայնին եւ հրապարակի այն, ինչը մեկ անգամ եւ մեկ ընդմիշտ կփարատի կասկածները, բայց վկայակոչել, որ սահմանադրական դատարանը ասել է, որ դա հակասահմանադրական է, նման բան չկա, սահմանադրական դատարանը ասել է, որ ընտրացուցակները չհրապարակելու վերաբերյալ ընտրական օրենսգրքի 64-րդ հոդվածը հակասահմանադրական չէ,
բայց ՀՀԿ ժմիկներ իր վերջին զեկույցում անդրադարձավ, որ միջազգային իրավունքով արգելված չէ ընտրողների ստորագրած ցուցակները, որովհետև դա քվեարկության գաղտնիությունը չի բացահայտում։ Ավելին առաջարկեց դիտարկել հենց այդ գործիքը որպես վերանայել տվեց Վենետիկի այդ առաջարկի նկատմամբ Վենետիկի հարցերի հանձնաժողովի կարևորը դա է։ Այո, Վենետիկի հանձնաժողովի ժմիկը դա ֆունկցիա չունի։ Ժմիկը եւս այն կառույցներից է, որին ականջալուր է իշխանությունը այն ժամանակ, երբ որ պետք է, սամադրական դատան այն կառույցն է, երբ որ իշխանությունը նրան վկայակոչում է, երբ որ պետք է, եթե այդպես լավ հարգում ենք, իհարկե որևէ կասկած չկա, ակնածանք ունենք ՍԴ-ի որոշումների նկատմամբ, հետ գնանք հիշենք 2010 թվականի սամադրական դատանը մի շատ հրաշալի որոշում էլ է ընդունել, որ ՀԿ-ներին տալիս է դատական մատչելիության իրավունք։ Ինչու միջև հիմա որևէ անգամ այս դրույթը չի կիրառվում եւ այդ երկակի ստանդարտներ են կիրառվում դրա նկատմամբ։ Ինչ վերաբերում է իրավական ակտերի մասին օրենքի խախտումներին, այս դրույթը ես հնչեցրել եմ մարտի 11-ին կազմակերպված քննարկմանը եւ արդարադրության նախարարը ընդունել է, որ ԿԱԳ-ը, կառավարման ազդեցության գնահատականը, եթե անգամ եղել է, ուշացումով է դրվել կառավարության կայքում, բայց այսօրվա դրությամբ այդ կառավարման ազդեցության գնահատականի եզրակացությունները կառավարության կայքում եւ ազգային ժողով ներկայացրած ընտրական օրենսգրքի փաթեթում հիմնավորող փաստաթղթերի մեջ չկան։ Իսկ ԿԱԳ-ը նշանակում է 7 ոլորտներ՝ բնապահպանություն, սոցիալական, հակակոռուպցիոն եւ այն ոլորտներում այս նախագծի ազդեցությունը պիտի գնահատեն։ Պլյուս իրավական ակտերի մասին օրենքից բխող կառավարության որոշում հանրային քննարկումներ կազմակերպել մինչև նախաձեռնող մարմինը, որը նախագահի փետրվարի 10-ի հրամանագրով ճանաչվել էր արդարադրության նախարարությունը, պիտի ներկայացներ կառավարություն, մինչև ներկայացնել 15-օրյա ժամկետում պետք է կազմակերպեր քննարկում։ Ես ուղղակի արագ եմ ասում, որպեսզի տեղավորվեմ, բայց կներեք մի փոքր անցա ժամանակը։ Շնորհակալություն։ Ինչի՞ արվել, այո։ Պարոն Նիկոյան, ինձ ձեզ խոսք տալը, եթե դուք կտակ լսենք պարոն Սակունցին էլ կարծեք, ուզում եմ արձագանքը դուք կամ փոփեք։ Չէ, այսպես հերթականությունը ես եթե դուք կտակ կտնորինեմ, այնուհետև ձեզ հնարավորություն կտամ։ Մենք շատ հետաքրքիր իրավիճակում ենք հայտնվել։ Ունենք կոնկրետ քվեարկության արդյունքներ, օրինակի համար Շինուհար գյուղում 102% քվեարկությամբ, հա՞, եւ բոլորը այո են ասել։ Դա տիպիկ խորհրդային միության ժամանակ էր, երբ որ ընտրական օրենսգիր կար, բայց ընտրական արդյունքները 99.99%-ով։ Հիմա փորձում ենք Շինուհարի որպես մոդելային օրինակ վերցնել եւ ասենք, ո՞նց անենք, որտեղ մենք գիտենք, որ փաստացի ընտրողների եւ մասնակցած ընտրողների թվի միջեւ ակնհայտ տարբերություն կա այս արտագաղթի եւ միգրացիայի մեջ պայմաններում։ Ու փորձում ենք ինչ-որ իրավական ընդհացակարգեր եւ այլն մտածենք։ Ամբողջ խնդիրը կարող է նրանում, որ միակ այդ խնդիրը լուծելու համար, այսինքն որպեսզի նման կեղծիքներ չլինեն, այդ ընտրողների ցուցակների, այսինքն գրանցված ընտրողների ցուցակների հրապարակումը գործիքներից մեկն է, բայց արդյոք դա կտա երաշխիք, ես վստահեցնում եմ ձեզ, որ իհարկե դա էլ չտալու։ Ես համաձայն եմ, որ ուժի դեմ պետք է հակա ուժ լինի, համաձայն եմ, որ քաղաքական ընդդիմությունը պետք է իր ընտրական նախագիծը ներկայացնել, բայց կներեք, ես չեմ ուզում մտնեմ իշխանություն եւ քաղաքական ընդդիմություն հարցության մեջ։ Ես հանդես եմ գալիս որպես ընտրողի իրավունքի ազատ արտահայտման, հա, դեմ ընդվզումների կանխարգելման տեսակետից։ Պարոն Հարությունյան, երբ որ խոսում ենք կրկնակի քվեարկության դեպքերի մասին, ես ձեզ վստահեցնում եմ, դուք չեք կարող բերել այնքան ծավալի քրեական գործեր, որոնք կհիմնավորեն, որ դրանք մեծ ծավալ են ունեցել։ Բայց հիմա դուրս է գալիս, որ մենք այնքան ենք մտահոգված եւ իշխանությունը, որ ո՞նց անենք, որ կրկնակի քվեարկության այդքան դեպքեր չլինեն։ Բայց եթե քրեական գործերի հաշվում թվում 70, ընդհանրապես 10, այս ի՞նչ է քեսքան մտահոգվում։ Այսինքն սա խոսում այն մասին, որ կրկնակի հանցագործությունների, կրկնակի քվեարկության հանցագործությունների թիվը շատ ավելի մեծ է, բայց բացահայտումն է քիչ։ Եկեք սա մասին մտածենք։ Ընտրակաշակների վերաբերյալ ընտրողների ուղղորդված քվեարկության դեպքերը շատ ավելի մեծ են, քան թե իրավապահ մարմինների կամ իշխանության կողմից այդ խախտումների կանխարգելման գործողությունները։ Հիմա մենք տեղափոխում ենք այնպիսի մի դաշ, որ եկեք մտածենք, ինչպես ընտրական մեխանիզմներ անենք, որպեսզի խախտումներ չունենք։ Խախտումները լինելու են, քանի դեռ իշխանությունը քաղաքական կամք չունի, խախտում կատարողների, այդ թվում Սուրիկ Խաչատրյան, այդ թվում Սամվել Ալեքսանյան, այդ թվում Մհեր Սեթրակյան եւ նման տիպի Գագիկ Սարուկյան, հա, այսինքն անկախ կուսակցական պատկանելությունից խախտում կատարողների դեմը առնվի եւ մենք տեսնենք որ չկա։ Պետության սյուներին ենք։ Այո, պետության սյուներին ենք ոչ։ Հիմա դուք մեզ տեղափոխում եք ընտրական այնպիսի մանիպուլյացիայի դաշտում, եկեք ուրեմն ոչ մի բան չենք հրապարակում։ Խախտում կատարողների պատասխանատվության ենթարկեք։
Ուրեմն կազմակերպված հանցագործությունն է տեղի ունենում քվեարկության ամբողջ պրոցեսի ժամանակ եւ այդ խախտում կատարողները ընտրողների նկատմամբ ճնշումամբ massայական կաշառ ընտրակաշառների եւ բացարձակապես անհաղորդ են։ Ուրեմն ցույց տվեք մի օրինակ, որ ընտրական հանձնաժողովները, թեկուզ նույն իշխանության ներկայացնելով, մի հատ ընտրախախտում են արձանագրում։ Ոչ չի եղել, միայն դիտորդների կողմից, միայն լրատվական միջոցների կողմից լուսաբանման միջոցով եղել։ Այսինքն հիմա մենք այդ պարագայում, երբ որ կա անպատժելիություն, անպատասխանատվություն, անգործություն այդ խախտումների առումով, հիմա փրկելու եմ, ես խորը կասկածում եմ, եւ այս ամբողջ քննարկումների իմաստը ընդհանրապես ցույց տալու համար, որ իշխանությունը բաց է քննարկման համար, բայց բովանդակային տեսակետից խախտումները կատարողների նկատմամբ բացարձակապես անգործության են մատնված լինելու։ Շնորհակալություն, խնդրում եմ ամեն դեպքում ժամանակային սահմանափակումը փորձենք պահել։ Պարոն Նիկոյան, հիմա տեսեք, խնդրի ինչի մասին է։ Նաեւ ձեր դեպքում։ Խոսքը գնաց դատական համակարգի մասին բողոք դժգոհություն, իրավապահ մարմինների, հանձնաժողովների աշխատանքի վստահված անձ եւ այլ եւ այլ գովերկվեց, որ այո, լրատվության միջոցները եւ դիտորդները այ իրենք իրենց ֆունկցիաները լավ են կատարել։ Այսինքն խոսվում է, որ այ մի մասը անձինք, սուբյեկտները վատ են կատարել, այլ մի մասը լավ են կատարել։ Միգուցե ճիշտ են ասում։ Եվ ինչ է առաջարկում սուբյեկտիվիզմը, մարդկային գործոնը հասցնել մինիմումի զրոյի։ Սա ենք առաջարկում, որովհետև բազմատիվ փոփոխություններ են կարել ընտրական հանձնաժողովի ձևավորման հարցում։ Բազմատիվ փոփոխություն են կարել վստահված անձանց լիազորությունների ոլորտում։ Բազմատիվ փոփոխություն են կարել լրատվության դիտորդների եւ դուք խանգարում եք արդեն։ Դուք արդեն խանգարում եք։ Պարոն Նիկոյան, ես դուք արդեն խանգարում եք։ Ես չեմ կարող խանգարել, որովհետեւ ես տանում եմ հաղորդումը, համեցեք, ես զուգահեռ ասում եմ, դուք սահմանափակում եք դրանք։ Ու դուք ճիշտ չեք պատկերացնում։ Ճիշտ չեք ըմբռնում, ինչի մասին է խոսքը։ Հիմա ես ձեզ ասում եմ հետևյալը, որբիսի սուբյեկտիվ գործոնները հասնենք մինիմումի, ահա առաջարկում ենք այդ նոր նախագծով էլեկտրոնային գրանցումը։ Երկու ամիս բոլոր լրատվամիջոցներով ես ասում եմ, որբիսի այս համակարգի նկատմամբ լինի վստահություն, հարգելի քաղաքացիական հասարակություն, հարգելի ընդդիմություն, կարծում ենք, մենք կարծում ենք, որ դա պետք է միասնական փաստաթուղթ լինի։ Բայց մենք ուզում ենք, որ դուք էլ այդպես կարծեք։ ID card լինի միասնական, որ ոչ թե տարբեր տեսակի անձնագրեր, ID card եւ այլ եւ այլ, ամբողջ ցանցով։ Բայց որբիսի դա լինի, պետք է հասկանանք, որ այ դա բոլորս ունենք։ ID card-ը ինչ հնարավորություն է տալիս։ Նա մատնահետ ունի, նա նկար ունի։ Կենտրոնական սերվերի մեջ իմ մի հատ ես ունեմ Նիկոյան Սավել ID card, ես չեմ կարող Պողոսյան Պողոս երկրորդ ID card-ը վերցնեմ, որտեղ իմ մատնահետքը մեր նույնն է, մեկն է, իմ նկարը մեկն է։ Եվ այդ կենտրոնական սերվերում ես չեմ կարող դա անել։ Այդ իսկ պատճառով երկու ամիս բոլորիդ խնդրում եմ, եկեք այս ուղղությամբ մտածեք, ինչքան դուք շուտ մտածեք, այնքան միջազգային կազմակերպությունից հնարավոր կլինի գումար հայտատել եւ այդ գործընթացը իրականացնել։ Դուք դա չեք ուզում, դա ձեզ պետք չի։ Բայց դուք մտածեք։ Խնդրի ինչի մասին է։ Խնդրին ասեմ ինչի մասին։ Մենք մտածում ենք եւ կանենք։ Ես խնդրում եմ, ես ուշադրի լսում եմ ձեզ։ Իմ ժամանակը հաշվի առեք։ Այո, այո։ Ես ասում եմ հետեւյալը, վերում եմ մի օրինակ։ Ինժեներ մարդ եմ ես։ Խորտամիության ժամանակ երբ մեքենաներ էին արտադրում, ասում են մեքենան այնպես անենք, այնպես կատալոգացենք, որ վերանորոգումը դա հեշտ լինի, հեշտ կարողանանք վերանորոգել եւ այլ եւ այլ։ Ամբողջ աշխարհը ասում են այնպեսի մեքենա արտադրենք, որ չփչանա ուղղակիորեն։ Մարդկային գործոնը վերանորոգի գործոնը քիչ լինի։ Դուք հիմա ուզում եք մասնավորապես քաղաքացական հասարակության որոշակի մաս ասում եք, այնպեսի ընդրական օրենսգիր լինի, որ ես լինեմ դրա կենտրոնական էլեմենտը, տարը։ Ես որպեսի դիտարկող լինեմ, ես դիտարկեմ եւ գնահատականներ տամ։ Մենք էլ ասում ենք, ոչ, մենք պետք է այնպեսի համակարգ իրականացնենք, իհարկե դուք դիտարկեք, բայց որպեսի անհնար լինի մարդկային գործոնը ներազդի ընդդրական գործընթացի, ընդդրական պրոցեսների վրա։ Շնորհակալություն։ Իմ առաջարկները, եթե դուք սպառվեք, ներողություն, դուք խնդրեցիք, ես հետևեմ, ձեր ժամանակը սպառվեք։ Դուք բոլորին ասելի հնարավորություն, դուք օգտագործեցիք իմ հնարավորությունը եւ ասեմ, ես խնդրում եմ, դուք ձեր խոսքում անպայմանորեն անդրադարձեք այն, որ երկու ամիս ձեզ դիմում ենք, որ միասնական տեսակետ ID քարտի վերաբերյալ ընդունում եք, թե չէ, համաձայն եք, թե չէ, շնորհակալություն։ Ես ձեզ պատասխանի հնարավորություն տալի, ես ուզում եմ ֆիքսել, որ հաղորդումը վարում եմ ես եւ ցանկացած պահի ես ինձ այսպես կարող եմ ձեզ
լրացուցիչ հարցեր տալ, խնդրում եմ իմ այդ իրավասությունը չսահմանափակել։ Պարոն Իշխանյան, խնդրում եմ հակադարձեք ID քարտի հետ կապված։ Ես նորից կրկնում եմ հետեւյալը, պարոն Նիկոյան, հետեւյալը։ Բայց ի՞նչ է կազմ հակադարձը, դուք չի համաձայնվում։ Նախ ասեմ պարոն Նիկոյան, ես երբեք այդպիսի կենտրոն չեմ ինձ պատկերացրել, եթե դի ելույթներ չեմ ունեցել։ Բացարձակագիտ չունեմ։ Սա մեկ, երկրորդը ինչ վերաբերում է դուք քաղաքական գործիչ, քաղաքացական հասարակություն։ Լավ, հիմա նույնականացման քարտերի հետ կապված։ Նույնականացման քարտերի հետ կապված։ Հարցը հետեւյալն է։ Նախ, գիտեք, ոչ, ես ինքս մասնակից չեմ այդ IT ոլորտների մասնակից չեմ, բայց ամենապես, երբ որ Հայաստանը եկել այդ ոլորտի լավագույն մասնագետներից մեկը, որ ներկայացրեց ինքը ամբողջ աշխարհի ինչ ձևով են գնում էլեկտրոնային քվեարկությունները, ինչպես են նույնականացումը լինում եւ այլն, ինքը շատ կարեւոր մի բան ասաց։ Ասաց այս ամենի շատ լավ է, բայց եթե չկա երկրում ընտրությունների նկատմամբ վստահություն, սրան կարող է չաշխատել։ Ոչ մեկը կարող է չաշխատել։ Սա կարևոր թեզն է։ Չէ, ես շարունակեմ, ես մասնագետ չեմ, բայց ընդունեք, որ պարոն Նիկոյանը ճիշտ է ասում եւ ես համաձայնվում եմ նրա հետ, բայց այն բրիգադների հարցը նորից կրկնեմ։ Այսինքն արդյոք եթե մարդը մտնում է տեղամաս ID քարտով, երկրորդ անգամ ուրիշ տեղ գնում է այդ նույն ID քարտով, դա գրանցվելու է թե ոչ։ Ըստ ասելու չի գրանցվում, ասել է պարոն Հարությունյանը, որ չի գրանցվում, որտեղ կարող է խախտվի ամբողջ համակարգը։ Ես սա իմ այդ հարցով սա իմ մտահոգությունն է, համար առաջի մտահոգությունը։ Եթե սրա հետ կապված չունեք ավելացնելու, ես առաջարկում եմ անմիջապես հավեսենք արձագանքը։ Ինքնին հարցադրումը շատ կարևոր է։ Ձեր հարցադրումն արկից առաջ դուք էլ հնչեցրեցիք, այսինքն արդյոք հնարավոր է, որ որևէ մեկի անուն ազգանունը մի քանի տեղամասերում կրկնվի։ Խնդիրը սրանում է։ Այլապես, եթե ես փորձեմ գնալ որևէ մեկ այլ տեղամասում քվեարկեմ, պետք է հայտնեմ լրացուցիչ ցուցակում։ Ճիշտ է, թե չէ։ Հիմա ինչի առաջարկում համակարգ։ Չէ, իմ ասեմ, ինչի առաջարկում համակարգը։ Համակարգը ընդհանրապես առաջարկում է մի պարզ բան։ Ասում եմ, եկեք այն ծրագրավորումը, ծրագրավորողը կամ այն ծրագիրը, որ պետք է որ իմ ամրա գործի, ասում եմ, տանք պահանջ, որ երբ որ դուք անթանուր համապետական ցուցակը կբաժանեք ըստ տեղամասերի, ծրագիր այնպես է զբաժանում, որ կրկնություն, Խոսրով, Մելիքի, Հարությունյան ծնված էս ինչ որ ապրող էս ինչ տեղ եւ այլն, այդ կրկնությունը չլինի։ Մենք ունենք 102 հոգի, որի անունը, ազգանունը, հայրենի եւ ծննդյան թիվն դուրը համակնում են։ Միայն այդ 102 դրանց անունները գիտենք, բոլորը գիտենք։ Համակարգը ասում է, ես կբաժանեմ։ Հարց է առաջանում, վստահենք համակարգին, թե չէ։ Պարոն Նիկոյան ասում է, կա դրա համար տեխնիկական աուդիտ անելու հնարավորություն, եւ մենք պատրաստ ենք դա անել։ Արդյոք պատկերացեք, գալիս է ձեր ասած մասնագետը, որ ասում էր, ինչ էլ անեք վստահ, եւ ասում է, գիտեք, այս համակարգը կապահովի ձեր պահանջը։ Ես հարց եմ տալիս, մենք կունենանք վստահություն, որ այլևս կրկնակավարկությունը բացառված է։ Տեսեք, պատասխանում եմ ոչ։ Տեսեք, ես եմ ասում ոչ։ Դա մը ուրիշ բան եմ առաջարկում։ Երբ որ քվեարկությունը այս համակարգի արդյունքում ձևված ընտրական ցուցակների արդյունքում քվեարկությունը կավարտվի, բոլոր սարքերի մեջ հիշողությունները անում ենք։ Արդեն փաստացի այնտեղ པարշի քվեարկել էս լրացուցիչ ցուցակով նական, չէ՞, բոլոր եւ լրացուցիչ ցուցակն էլ ամծված։ Բոլոր հիշողությունները անում ենք, վերում ենք մեկ ընդհանուր համակարգի մեջ, տեղադրում ենք եւ համակարգիչն ասում է, արդյոք եղել են ձեր, ինչպես ասում եք, բռի, կոպիտ, օրենքի կոպիտ խախտումով կրկնակավարկություններ։ Եթե դա կա, արձանագրվում է տեղամասը, արձանագրվում է քանակը, հիմքը դառնում սխալների, բանը, վրիպումների սխալների չափը որոշելու եւ հետեւաբար հիմք տվյալ տեղամասում ընտրությունների գնահատան տալ։ Անբավարար ճանաչեն գնահատակը, ընտրությունը թե ոչ, հասկանու՞մ եք։ Սա է առաջարկը։ ՀՏՎ-ում ժամանակին, եթե թույլ կտաք, դա արտահերտ է։ Ես դրա համար մենք առաջարկում ենք։ Ցանկացածին հնարավորություն եմ տալիս մի 5 վայրկյան խախտել, միտքը ամփոփել։ Դրա համար խնդրում եմ չնեղվեք։ Պարոն Տիկին Տիգրանյան, ես խնդրում եմ այս ուրեմն էլեկտրոնային գրանցման հետ կապված ասեք ձեր դիտարկումները եւ արդեն կան այլ դրույթներ, դրանց անցնենք, որովհետեւ շատ ավելի մտահոգիչ, բայց ոչ այդ մի տարբերակ եմ ուզում ինքս ասել, տեսեք, ընտրական օրենսգրքում հստակ նախագծում կարծեմ թե ֆիքսված չէ, որ բացառապես եւ միայն նույնականացման քարտերով կարող են մասնակցել քննարկ։ Տեսեք, կա առաջարկ, որ եթե ֆիքսվի, որ բացառապես նույնականացման քարտերով պետք է մասնակցեն եւ Հայաստանում գտնվող բոլոր քաղաքացիներին բաժանվի նույնականացման քարտերը, այդ պիսով կլուծվի ցուցակ
հաճախները զտելու եւ մաքրելու խնդիրը, քանի որ երկրից բացակայողները ուղղակի չեն ունենա այդ նույնականացման քարտերը։ Եւ այդպիսով նաեւ ձեր պահանջներից մեկը կկատարվի ցուցակները զտելու մաքրելու հետ կապված։ Այ ինչ եք մտածում նման առաջարկի շուրջ եւ չեք պատրաստում այդ ուղությամբ այսպես ավելի հետամուտ լինել, որ այն ընդունվի։ Նախագիծը որևէ կերպ չի տալիս այդ հարցերի լուծումը սերվերով համադրելու տարբեր տեղամասերի, սա ընդամենը ազգային ժողովի քննարկումների ժամանակ եղել է ընթացս, այո, բայց այդ քննարկումները ներողություն պարոն Հարությունյան պիտի լինեին ըստ ԵԱՀԿ ժողովի հանձնարարականի, այդ քննարկումները քաղաքական ուժերի հետ պիտի լինեին եւ պիտի լինեին, այո, որովհետեւ ԵԱՀԿ ժողովը իր հանձնարարականում զեկույցում նշել է, որ ընտրական օրենսգիրքը ես ցիտում եմ, ոչ թե հիմա ուղղակի ասում եմ, պիտի լինի ընտրական օրենսդրության փոփոխություններ առական բոլոր քաղաքական ուժերի հետ, դա լինի, եւ հետեւաբար այդ խնդիրը այն ժամանակ ոչ փոփոխություններ չէր ընտրական օրենսդրության, այո, որտեղ փոփոխությունները հետեւաբար պետք է լինի մի հատ ժամանակի ստանում եք, ես խնդրեմ իմ ժամանակ, այլևս չեմ խոսա, բայց սա նշանակում որ պետք է լինի մի հատ ենք հիմք որի նկատմամբ փոփոխություն։ Շատ լավ, եկեք ես խնդրեմ մի առաջարկ արեմ, այդ առաջարկը ես իմ միտքը պետք է ավարտեմ, որովհետև այս զեկույցը եղել է սահմանադրական հանրաքվեից հետո, իսկ սահմանադրական փոփոխություններով պահանջել, որ միջև հունիս 1-ը պետք էր ընդունել նոր ընտրական օրենսգիրք։ Տվյալ դեպքում օգտագործվեց ընտրական օրենսդրության փոփոխություն, եւ ԵԱՀԿ ժմիկը առաջարկել էր, որ դա պիտի լինի ներառական, ինչը չէր պահվել, եւ այդ սերվերի համադրման եւ այլ հարցերը կարող էին քննարկվել նաեւ այդ ժամանակ, բայց ինձ թվում է մենք տարբեր կերպ ենք հասկանում կրկնակվիարկություն տերմինը։ Ես նկատի չունեմ նույն անձի փոխարեն եւս մեկ անգամ կամ նույն անձը քվիարկի մի քանի անգամ, կրկնակվիարկությունը նաեւ նույն անձի կողմից տարբեր տեղամասերում ուրիշի անվան համար։ Այո, եւ նաեւ նույնականացման եւ այդ բրիգադները, որոնց մասին խոսում էր պարոն Իշխանյան, այո, աշխատում են հենց հանրապետությունից բացակայողների փոխարեն։ Ի վերջո մենք էլի չենք ունենում հանրապետությունից բացակայողների ցուցակը, որպեսզի համադրենք նրանց փոխարեն ով քվեարկեց։ Եվ երբ որ հիմա ես ձեզ հարցի պատասխանեմ, երբ որ հիմա ID քարտեր են բաժանելու բնակիչներին, այստեղ խտրական մոտեցում է տեղի ունենում քաղաքացիները, ովքեր ժամանակի ստիպված էին, ես այլ հարցի մանադառնում, ովքեր ստիպված էին ինչ որ գործառույթ անելու համար վճարել պետական տուրք եւ ստանալ ID քարտեր, հիմա մնացած քաղաքացիները ավելի արտոնյալ պայմաններում պետության կողմից ստանում են որպես նվեր այդ փաստաթղթերը քվեարկություն անելու համար։ Իշխանությունը ունի հստակ մեխանիզմներ, միջոցներ, եթե մենք խոսում ենք 600-700 հազար քաղաքացու դրսում գտնվելու մասին, միթե դժվար է մտածել, որ կարող են լինել նրանց անվանումներով նաեւ ID քարտեր։ Այնքան ուղղակի մենք տեսել ենք այդ խախտումներ, որ ես չեմ բացառում, բացակա անձանց անուններով ID քարտերի օգտագործումը նաև, եւ ի վերջո դա չի լուծում նաև այդ տեսեք շատ է չնշանակում վստահության պաշտպանության հարցը ասում, ախր ես պետք է պատասխանեմ, եթե պարոն Սակունցը դեմ չեն, ուրեմն տեսեք այնքան պատասխանատու բան է աշխատում, շատ ազգային ժողովում կամ այլտեղ քիչ հնարավորություններ արտահայտելու, ճիշտ է, շատ սուրակալի, դու շատ բարի, համեցեք բան, ուրեմն տեսեք շատ կարևոր բան եք ասում դուք, արդյոք հնարավոր է խոսրով Հարությունյանը 5 տարբեր ազգանուններով ID քարտ ունենա, ճիշտ եմ ես ես հասկանում, համաձայն եք, չէ՞։ Հիմա տեսեք մենք ինչ ենք առաջարկում, եթե ձեզ մոտ ID քարտը նույնիսկ առաջացնում է մտահոգություն, մենք ասում ենք իղբայր, բերեք քարտը տեղադրեք, պասպորտ անձնագիրը տեղադրեք, էկրանի բերում է նկարը, արդյոք այս անձնագրի տերը խոսրով Հարությունյանն է, թե չէ, բոլորը տեսնում են ով եկավ քվեարկության, ի՞նչ ID քարտ, ի՞նչ բան, ID քարտն եք դնում, էլի իմ եթե ես ID քարտով, եթե նույնիսկ ես գալիս եմ քվեարկության, խնդրում ուշադրություն դարձնեք, միջև 2008 թվականին ստացած անձնագրով, որի նկարը թվայնացված չի եւ ընդգրկված չի ընդհանուր բանի էլեկտրոնային ցանկում, այդ բանը բերում է, պատկերը էկրանին բերում է, բայց նկարը դեռ խաչ ու բոլորը ցտում շատ իրետվել, այս ով է եկել։ Հիմա ասացեք, այս պայմաններում է հնարավոր թե անձնաժողովի անդամ, թե վստահված անձ, թե դիտորդ, թե բան վերահսկելի դասներ, թե մատը
շատ նա զգուշորեն թանակոտել եւ մակրել, թե ասենք թե տարբեր տեսակի արդյունք։ Եվ անենք, պարոն Արսեն, ի՞նչ նախանգարում համենան։ Հիմա ասեմ եւ եւը։ Հիմա ես ես ասեմ եւ։ Այսօր ես եմ պարոն, պարոն Ցամփուցը այս թեմայով զրուցենանք մեկ այլ եթերում։ Համաձայն չի անցնում, ախր կամ-կամն ամիջ։ Մի հատ էսեի բան, հա, եկեք քսեք ինչա դեր։ Եվ եւը ապագա չի։ Բայց տեսեք, ես եւ եւին լավ, ու ես խոսում եմ։ Չի, համեցեք։ Դես դու ես կենթանի բանավիճում եմ վերջնաշ, այստեղ ոչ մի բան չկա։ Կարևորը դոմունքը տեղին չի, կարևորը գիտեք ինչ կա։ Կարևորը մեզ ինտերնետով հետևողներին հասկանալին կարելի երկու կարևոր դիրքորոշումները։ Ընդհանրապես սա։ Տեսեք, եթե ասում եք եւ, այսինքն եկեք եւ բանը ինչ են ասում։ Անձնակա եւ թանակոտեք եւ բան, չէ՞։ Ես ասում եմ շատ բարդ բան եմ ասում։ Ուրեմն պրովոկացիա անողները ինչ մեր երկում լիքն են, որոնք կուզենան ցանկացած պարագայում ընտրական պրոցեսը ձախողել։ Թե իշխանության կողմ, տեսեք, չեմ ասում, թե մենք, թե դուք, ենթադրենք։ Ինչ եմ անում։ Ես գալիս եմ այդ բանով, IT քարտով քվեարկում եմ կամ թանակոտված զերով քվեարկում եմ, դուրս եմ գալիս, գնում եմ, մաքրում եմ, գալիս եմ IT քարտով։ Ես այսով այնտեղ ստորագրել, այսով քվեարկել ու գնաս։ Մենք այդպիսի հնարավորություններ մենք պետք տանք։ Եվ այսօր ես օրինակ քննարկում եմ պարոն Սակումցի հետ մեկ այլ եթերում, իմ մտահոգությունն եմ ասում։ Պատկերացրեք, մի պահ քվեարկման ընտրական ընտրության մասնակիցների ցուցակը հրապարակեցինք։ Հաշվարկնենա, որ բոլոր նրանք, ովքեր որ չեն գնացել քվեարկության, պետք է գան ստուգեն, արդյոք ինչ որ մեկ իրանց փոխարեն ստորագրել, թե չէ։ Բարեկամներս, այն մարդը, որը չի գնացել քվեարկության, որի համար անտար արդյունքը կարևոր չէ, նա չի էլ գալու, հետևաբար հետևաբար massական ստուգումներ անցկացնել հնարավոր չի լինելու։ Ինչա լինելու անցյալը պարոն Նիկոյանը լսումներ ժամանակ շատ դիպուկ նկարագրեց։ Ամեն տեղ ասում, պարտված կուսակցությունը, որևէ պարտված կուսակցություն 10-15 հոգի իր կողմնակիցներին բերում ասում է դիմում գրեք, որ դուք չեք քվեարկել ու ձեր փոխարեն ձեր ծորագրությունը կեղծված է։ Կապ չունի կեղծված է թե չէ։ Իտավո 2000 տեղամասում հավաքում ենք 30,000 դիմում, ուղարկում դատարաններ, դատարանները այդ 30,000-ը միջև ստուգել բանան են, 7 օրվա ժամկետն անցնում է, 7 օրվա ընթացքում մենք ամփոփում ենք քվեարկության արդյունքները, բոլոր դիմումատուններն ասում են՝ տեսեք, ընտրության արդյունքները հերթական անգամ կեղծվեցին։ Սա մինը զամերլենովա ձեիստ։ Ուրեմն հավանականորեն էլ պես կլինի։ Այո, ասկան մարդը ինքը որ ստորագրել է, հետո այդպես լինի։ Ուրեմն պարոն Իշխանյան, դերում եմ Դավիթ Հարությունյանի օրինակը, 41 հոգի դիմում էին ներկայացել, որ 41 հոգի մահացած քվեարկել են, 40 հոգուն ստիպած գտան, այդ 40 հոգուն դիմեց ստիպեցին, որ նրանք հեռուստատեսությամբ ինտերվյու տվեցին, ասացին, որ իրանք չեն մահացել, իրանք էլ մասնակցել են քվեարկության։ Հասկացաք, չէ՞, ինչ եմ ասում։ Դու ասում ամեն ինչը ֆանտազիա։ Ես առաջարկում եմ մեր օպերատորներին այսօդ այլևս հետևել ժամանակին, եւ ես ներողություն եմ խնդրում։ Չէ, սա վերաբերում է մոնիտորով ֆիքսելու, մենք անցնում ենք ժամային ֆիքսման ռեժիմի, խնդրեմ ես դյուս հարցերին անցնենք։ Ես կխնդրեմ հիմա անցնենք Ես դրույթն եմ, եթե կարելի է, ես եթե կարելի է հնչեցնեմ մի քանիսը, թե պարոն Նիկոյանը նշեց, որ վստահված անձանց իրավունքները ընդլայնվել են այս նախագծով, եւ իմ դիտարկմանը, որ սահմանապակումներ են եղել, հակադարձեց, որ ես սխալվում եմ, խնդրեմ ներկայացրեք, արդյոք չեն սահմանապակվել մասնավորապես, խնդրում եմ անդրադառնանք 31 հոդվածին, 32 հոդվածին, 33 հոդվածին եւ 65-րդ հոդվածին 7-րդ կետին լրատվամիջոցների եւ դիտորդների 7-րդ կետին։ Դուք գիտեք այդ բոլոր հոդվածները։ Չէ, բայց ես գիտեմ, ես ավելի ավանդացնեցի որ Պարարությունյան 65 հոդվածի 3-րդ կետը խնդրահարույց չի, հետևաբար խնդրահարույց չի։ Ես կարծում եմ, եթե ուսումնասիրել եք, պատկերացնում եք, որ ես թվարկեցի ամենախնդրահարույց հոդվածը։ Հիմա տեսեք ոնց է։ Մենք երբոր եթե մենք ընտրական օրենսգիրքը դիտարկում ենք առանձին ֆրագմենտներով եւ ոչ թե տրամաբանության մեջ, որտեղ տրամաբանությունն ունի ցանկացած իրավական փաստաթուղթ, հա, ինքը աղճատում է պատկերը։ Հիմա տեսեք ինչ է, շատ կարեւոր է ոչ միայն քվեարկություն պրոցեսը, որի մասին մենք խոսում ենք, այլ նաեւ հաշվարկի պրոցեսը, չէ՞, նաեւ հաշվարկի հետ կապված խնդիրների հետ կապված մեր մտահոգությունները, որովհետեւ ես օրինակ բերեցի, որ 100%-անից միտեղ կամ 102%-անից մասնակցությամբ քվեարկությունն է լինում իմ մոտ եւ ցանկացած ողջամիտ մարդու մոտ, ասում եմ, դա անհնար է, բայց ոնց անենք, որ այդ անհնարինությունը իրավական որպես փաստաթուղթ կամ հիմնավորում ստանա, որպեսզի մենք կարողանանք մեր
վրդովմունքը կամ մեր անհամաձայնությունն արտահայտենք։ Այսինքն խոսքը վերաբերում է հետևյալին։ Մենք որ բացառենք դա, հետո նոր անհամաձայնություն։ Հիմա բացառման մասին խոսեցինք։ Հիմա ասում ենք ուրեմն արդեն արդյունքների ամփոփման հետ կապված հարցեր, ես հետ եմ առաջացնում։ Բացառենք նման։ Առաջինը տեսեք, բացառման հետ կապված ես հստակ ասեմ, դիտորդների իրավունքների հստակ սահմանափակում կա, քանակի մասին չխոսքը, գործառույթների։ Դիտորդը հիմա իրավունք չունի պահանջի, առաջարկի, բողոքներ եւ այլն։ Մենակ իրավունք ունի ուշադրությունը հրավի, իսկ եթե հրավիրելու շատ հետամուտ եղավ, կարող է հանձնաժողովի նախագահն ասի կներեք, զահլես տարակ, սա 2/3-ով հանում ենք։ Սա միանշանակ սահմանափակում է։ Բայց ներողություն, հանձնաժողովը։ Հանձնաժողովը, լավ, դե հանձնաժողովի նախագահ։ Հիմա տեսեք, կարևոր բան։ Դե նշվում է 2/3-ով։ Իմ ժամանակը։ Բայց հանձնաժողովը։ Դա մի ոպե, հանձնաժողովը հասկանալի է։ Ոչ թե նախագահը։ Մենք գիտենք, պարոն Հարությունյան, պարոն Հարությունյան, ի՞նչ է, որևէ տեխնացուի ընտրությունների մասնակցող խուսակցության աջակցելու սույն օրենսգրքի պահանջները խախտելու դեպքում ընտրական հանձնաժողովի նախագահը կարող է դիտորդին հեռացնել հանձնաժողովի նիստից կամ քվեարկության սենյակից։ Դիտորդին քվեարկության սենյակից հեռացնելու մասին որոշումը ընդունվում է հանձնաժողովի անդամների 2/3-ով։ Հիմա հաջորդը։ Չէ, հաջորդը տեսեք ոնց է։ Չէ, բայց նույն ձևի ուրեմն հաջորդը, եկեք տեսեք ինչ հատեղ ունենում։ Մենք ընտրության արդյունքների վերաբերյալ, երբ որ մեր դիտարկման հիմա վրա զեկուց ենք կազմում, ոչ միայն մեր անձամբ դիտարկման, այլ նաև ընդհանուր օրինաչափություն ենք դիտարկում քվեարկության մասնակիցների եւ քվեարկության արդյունքների միջև համամասնության մասին է խոսքը։ Եվրոպական դատարանը, պարոն Հարությունյան, պարոն Նիկոյան, Եվրոպական դատարանը ունի նախադեպային որոշում, որ վիճակագրական տվյալները, դրանք իրավական նշանակություն ունեն, որոնց հիման վրա պետք է կարծիք կազմել ընտրության ազատ եւ արդար կամ ոչ կեղծված, կեղծված լինելու վերաբերյալ։ Դա հստակ նախադեպային որոշում է։ Այսինքն, երբ որ ես վերցնում եմ ընտրական արդյունքները ու դիտարկում եմ ամբողջ հանրապետության տարածքով, դա պաշտոնապես հրապարակված թվեր են։ Ինձ օրենսգիրքն ասում է, դու իրավունք ունես այդ թվերը վերցնելու։ Այդ դու պետքա միայն քո անձնական դիտարկումների հիման վրա հիմնվես, կներեք։ Դա նշանակում է, որ ինձ սահմանափակում է ընդհանրապես տեսնելու, մտածելու, անալիզի ենթարկելու, համադրելու իմ եղած փաստերը այդ ընդհանուր դիտարկումների հետ։ Նույնիսկ ես չեմ կարող հղում կատարել կամ օգտագործել զանգվածային լրատվական միջոցներով դեսսեր, այո։ Հիմա տեսեք, ինչու համար պետք է գաղտնիք համարվի այն տեղամասերը, որտեղ զինվորները քվեարկում են։ Չէ, որ քամիս տարբեր հարցեր եկան։ Չէ, չէ, մի ոպե, ես իմ ասեմ, ես առանձին կոմպոնենտներին եմ անդրադառնում այն փաստարկներին, որոնց հիման վրա ես կարող եմ եզակայություն կազմեմ եւ հիմա ասենք թե տեղի ունեցել ընտրական կեղծիկ թե ոչ, որովհետեւ հաշվարկի մասին է խոսքը, որովհետեւ եթե ընտրողները բոլորը ասենք թե հանձինս զինվորների կամ հանձինս ինչ որ մի համայնքի բոլորը միատեսակ վարքագից են դրսևորում, ապա դա ինձ համար կասկածելի է։ Պարոն Հարությունյան, կներեք ես մի հատ ավելացնեմ։ Մի ժամանակ արդեն։ Հա։ Մենք նույնիսկ հատուկ ստի դետեկտոր ենք կիրառում։ Դրա մասին իմ գործընկերները գիտեն։ Նույն համայնքում երկու տեղամասերից մեկում դիտորդություն ենք իրականացնում, մյուսում բաց ենք թողնում։ Այս տեղամասում մասնակցությունը 25% է, այնտեղ 45% է։ Այս 45 տեղամասում, հա, զայների հարաբերությունը երկու անգամ տարբերվում է այս մի տեղամասում։ Հասկանում եք, սա նույն համայնքի, գյուղական համայնքի մասին է։ Հիմա սա որպես փաստական հանգամանք, որպես ես օգտագործեմ կասկածի տակ դնելու եւ հարցեր բարձրացնելու այն մյուս տեղամասում ընտրության արդյունքների վերաբերյալ, ինձ օրենսգիրքը նման հնարավորություն չի տալիս։ Սրա մասին է խոսքը։ Դուք իհարկե կարող եք ասել, թող ընդդիմությունն էլ ունեն այն ընդհանուր ռեսուրսներ, հա, որպեսզի ամենտեղ վերահսկի, թող դիտորդ ունենա, հա, բայց կներեք, նախ մենք գիտենք, որ ստարտային պայմանները խիստ տարբեր են, եւ հիմա մենք հղում կատարելու ենք, բայց ես որպես դիտորդ, ես ասում եմ, նորից ասենք, դա պետության պոզիտիվ պարտավորություն է, շնորհակալություն իրավաչափ ընդդիմությունը, չէ՞, վիճակագրական տվյալները եւ փաստական դիտարկման տվյալների հիման վրա ընտրության արդյունքների վերաբերյալ բողոքարկման հնարավորությունը եւ ըստեղ վեճը։ Ես խնդրում եմ հնարավորություն տանք մեզ բանախոսների հետ։ Տիկին Տիգրանյան, խնդրում եմ անդրադառնալ կոնկրետ դրույթների։ Չէ, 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 չենք մոռացել։ Պարոն Նիկոյան, ո՞նց հերթականությամբ տալիս եմ, պարոն Խոսրով Հարությունյանն է պարզապես ավելի ակտիվ, ինչի համար իհարկե ես ուրախ եմ անձամբ։ Տիկին Տիգրանյան, խնդրում եմ անդրադառնալ իմ հիշատակած դրույթներին, հա, արդեն կոնկրետ դիտորդների վստահված անձամբ։ Ես դուք շփոթում եք երկու անգամ, խոսք եք տալիս, խոսքի հնարավորություն, ես ուզում եմ պատասխանել, հա, դուք այդ, չէ, ինձ պետք չզիջեն, ուղղակի ես հաղորդավարին
խնդրում եմ, որ ինքը 1, 2, 3, մինչև 4-ը հաշվելը շատ հստակ իրականացնի։ Պարոն Նիկոյան, շատ լավ, համեցեք, խոսեք այդ դեպքում ձեզ լրացուցիչ հնարավորություն չեմ տալու։ Ձեր շնորհակալություն։ Ձեր առաջարկին ասում եք, այ մի մասը գնացել է, վճարել է, ստացել ID card, այ եթե իշխանությունը ուզում են մյուս մասին ID card տան, ծրի տան, այ դա լավ չի, անհավասարություն է առաջանում։ Այ ի՞նչն է մեր խնդիրը, 2000 կամ 1000 դրամի անհավասարության խնդիրն է, թե ընդդրական կարևոր գործընթացի նկատմամբ հանրային վստահությունը մեծացնել է, որն է մեր խնդիրը։ Մեր խնդիրը առաջնային է դա է, այդ իսկ պատճառը մենք գնում ենք այդ ճանապարհով։ Անդրադառնա մեր գործընկերոջ այն տեսակին, որ ասեց, որ մի այսպես մի մասում մի ընդդրական տեղամասում համակում, այսպես արդյունքներ միսում այդպես է։ Նախ ասեմ, որ ընդդրական գործընթացի մասնակիցները հանձնաժողովը ունի իրավասությունները, օրենքով նախատեսված, դիտորդները իրենց վստահված անձինք իրենց է, լրագրող իրենց է, եթե նույնիսկ բարի նպատակներով խախտվում է այդ իրավասությունները, կարծում եմ լավ բանի չի բերում։ Մեկ, երկրորդը, նույն հիմա նայում ենք Ամերիկա Միացյալ Նահանգների այս մրցավազքի նախագահանդրություն, մի տեղում 25% 70% մի տեղում տարբերվում է եւ այլն։ Գյուղական համայնքներում շատ հնարավոր է ու շատ այդպես կլինի, որովհետեւ այս թեգնացուն ապրում է իրենց ընտանիքով, գերտաստանով եւ այլն այս համայնքում, իր ազդեցությունը այս համայնքում մեծ է, հնարավոր է եւ այդպեսին տարբեր մոտեցում։ Շատ մարդկային ազգու կապի, ազգու կապ մարդը մեծ է, ընտրող ազատա, չեք ենք քվիարկում, ի՞նչ ազգու կապ։ Ես ձեզ ուշադիր լսում էի, հետեւյալը, ենթադրենք մի գյուղ, ասենք այս ազգը ապրում է այս թաղամասում, Մեծավան գյուղի մասին, այս թաղամասում, եւ հնարավոր է, որ այդ մեծ Գերտաստանը քվարկում է այսպես, չէ՞ կարող է տարբերություն առաջանալ։ Չեն, ես ենթադրություն չեմ ասում, ես փաստ եմ ասում։ Ես Գերտաստան եմ, հետեւյալը ծնաշում եմ, հետեւյալը լավ, լսենք, ո՞ր այո, դուք ճիշտ եք ասում, որ կարող է լինել նման խնդիրներ, ես չեմ մերժում դա, դուք ինձ ճիշտ հասկացեք, ես ասում եմ ընդամենը, որ դուք փաստեր եք նշում, ու ասում եք մենք չենք հավատում, մենք ասում ենք լավ, փաստեր եք նշում, ընդունենք այդ փաստերը, չեք հավատում, դա էլ մի գուցե ընդունենք, լավ, վերջը ինչ ա լինելու, շարունակենք այնիշ 25 տարի արել են, գնանք, դուք չհավատաք, մենք էլ ասում ենք լավ, դե չեք հավատում, չեք հավատում, շարունակենք գնանք։ Անդիմուս, այ հիմա նրանք ով ասում են չենք հավատում, նրանք ով ասում են չեն, մենք ուզում ենք լավ անել։ Ո՞նց են տեսնում, որ խախտումներ են կարձանագրում եւ այդ խախտում կատարողները պատասխանության չեն ենթարկում։ Մալասիա Սեբաստիանին մենք էլ ասում ենք, ես խնդրում եմ, եթե խոսում եք իշը ձեր փողարեն խոսելա, դուք ին փողարեն մի խոսեք։ Ահա, մենք ասում ենք, որ վերջի խոսքի դրամուժինը չէ։ Վերջի խոսքի, վերջի խոսքի կուննա։ Դա ժամանակ եւ Ես ասում եմ, նորից եմ ասում, եթե որևիցե մեկը անդրադառնում է այն պատմությանը, որ ընդդրական պրոցեսն այդպես են ընթացել, միգուցե դրա իրավունքը ունի, ոչ թե միգուցե ունի դրա իրավունքը, բայց երբ այն ինչ եղել է, փորձում է դրանով ամրագրել ու ասել, որ այն նորից նույնն է լինելու, այդ դա ես չեմ հասկանում, չեմ ընդունում, եթե նույնն է լինելու, էլ ինչ ենք հավաքվել, ինչ ենք խոսում, այդ ինչ ենք անում, ես ունեմ ժամանակ։ Չունեք ժամանակ, սա արդեն Տիկին Տիգրանյանի ժամանակն է, պարոն Նիկոյան, սահմանափակվեն Տիկին Տիգրանյան, ես ուզում էի ամփոփիչ խոսքը տալ պարոն Նիկոյանին, բայց այնպես ստացվեց, որ խնդրում եմ ձեզ անդրադարձեք այդ դրույթներին, մենք չհասցրեցինք խոսել համամասնական ընտրակարգի այս մասին, չհասցրեցինք կոալիցիայի մասին, որովհետև քաղաքական ուժերը խոսեն կոալիցիայի մասին եւ ցուցակների մասին, ես որպես ՔԿ ներկայացուցիչ խոսեմ դիտորդների իրավունքների մասին, ասել եմ եւ նորից կրկնում եմ, իմ տպավորությունը այն է, որ այս նախագիծը պատժիչ նախագիծ էր այն դիտորդական առաքելությունների համար, ովքեր սահմանադրական հանրակրվե ընթացքում տեսան, չվախեցան, բացահայտեցին, բարձրաձայնեցին բոլոր ընտրախախտումների մասին եւ պատժիչ էր այն աննկարավարելի քաղաքների համար, խոշոր համայնքների համար, որոնք աննկախատեսելի արդյունքներ գրանցեցին նախորդ համապետական ընտրությունների ժամանակ։ Խոսքս վերաբերում է Գյումրի, Վանաձոր քաղաքներին, ինձ համար էր դա իմ տեսակետն է, բայց դիտորդների հետ կապված ուշադրություն դարձրեք նաեւ դիտորդի վրա
վրա դիտորդիև զանգվածային լրատվամիջոցի վրա դրել են այնպիսի մի պարտավորություն, որը երբևէ մեր օրենսդրությամբ չի եղել։ Դա եղել է ԿՀ-ի որոշումներով, ենթարարեզդրական ակտերով կարգավորվող գործընթաց, ինչը հիմա նախագծի մեջ դրել են որպես օրենսդրական պահանջ այն էլ դիտորդի համար, որ դիտորդը տեղամաս մտնելիս պետք է գրանցամատյանում տեղամասի գրանցվի։ Դիտորդը իրավունք չունի գրանցամատյանում գրանցվել, եթե ես բառացի մեկնաբանեմ, իրավական ակտերի մասին օրենքն ասում է, կարդայի մեկնաբանիր տարածի, հա, տարածի նշանակում է, ես մտնեմ տեղամաս և գնամ գրանցամատյանը վերցնեմ, ինձ այնտեղ գրանցեմ, արդյոք ես այդ իրավունքը ունեմ, դա պետք է լինի հանձնաժողովի նախագահի պարտականությունը տեղամասում դիտորդին գրանցելու, և եթե նա չգրանցի, ուրեմն խախտում է ինքը կանի, ոչ թե այդ ձեր պարտականությունը դարձնեք դիտորդի ԶԼՄ-ի պարտականություն։ Մյուսը, ինչ վերաբերում է զեկույցներին, որևէ անգամ մեր օրենսդրությունը ընտրական չի սահմանել օրենսդրական մակարդակով զեկույցներ ներկայացնելու պահանջը։ Հիմա, երբ որ Սաքունցը նշում էր պահանջի բովանդակության մասին, բավարար չէ, որ նշում է դիտորդական առաքելությունը զեկույց պիտի հրապարակեն։ Մի հատ էլ օրենսդրության պահանջը դրված, թե այդ զեկույցները ինչ բովանդակություն պիտի ունենան, որը երբևէ չի եղել, և սրանով էլ հիմնավորելով դիվանագիտական և հյուպատոսական ներկայացուցիչների զրկում են դիտորդական առաքելությունից, որ չլինի, թե վատ բաներ տեսնեն զեկույցի մեջ գրեն և դրանով քաղաքական հարաբերությունը պետության հետ վատանա։ Այսինքն ոչ թե խնդիր են դրել այնպես անել, որ ընտրությունը լավը լինեն, այլ խնդիր են դրել, որ հանկարծ չլինի տեսպանը տեսնի մի վատ բան զեկույցում գրի և դա քաղաքական հարաբերությունը վրա ազդի։ Նույնը վերաբերում է գունավոր թղթերին, երբ որ հարցնում եք ինչու գունավոր, ասում է, որպեսզի տրցակների գույները չխառնեն։ Մեկ անգամ այդ տրցակները իրար խառնողին, եթե պատժեիք և հանրությունը իմանալ, որ ընտրակեղծի կատարողը պատժվում է, պետք չէ լինի։ Այո, բայց այդ օգտը դա հնարությունը տալիս չխախտել, չխառնել, եթե կախարդներին։ Եվ ներողություն, երբ որ դակում են այստեղ էլ, ծրարը երբ որ դակում են, այդտեղ գույնը չի երևում ծրարի միջից, պարզ չի լինում, ես ունեմ կբերակել։ Ասեմ ձեզ, այնքան հարց բաց թողեցինք, հնարավոր լուրջ ընթակա, որտեվ այս ֆորմատով մեկ ժամում հնարավոր չի, բայց գոնե ինչ-որ հնչեցվել, օրինակ ես կարծում եմ դիտորդական առաքելության վերաբերյալ ձեր դիտարկումները շատ կարևոր են, շատ կարևոր են, իմ պատկերացումով խորապես համոզված եմ, նախ Ա, շատ ճիշտ է, որ մենք դա դարձրել ենք օրենսդրական կարգավորման առարկա դիտորդական առաքելության կարգավիճակը։ Բ, եթե այնտեղ գրած է, որ հանձնաժողովը դուք պետք է գնաք վերցնեք գրանցամատյանը, գրանցվեք, անշուշտ կներեք վրիպումը։ Դա պետք է հասկանալ, որ մեխանիզմը պետք է ձևակերպած լինի, որ դա դառնա հանձնաժողովի նախագահի պատասխանատվություն։ Այստեղ երկրորդ կարգը լինել չի կարող, բայց ամենաառանցքային հետևյալն է։ Դիտորդական առաքելության իմաստը զեկույցով հանրության մոտ ընտրական պրոցեսի նկատմամբ տպավորություն կամ հանրային կարծիք ձևավորելն է։ Ընդ որում, այդ զեկույցը պետք է դուք գրեք հիմնավորված։ Եթե այս օրենքի նախագծի մեջ, օրենսդրության մեջ կան պահանջեր, որոնք ձեր կարծիքով հավելյալ են, ավելնորդ են, եկեք քննարկենք, բայց ինքը կոնցեպտը գրել զեկույց փաստերով հիմնավորված, որը կարող էր հանրության մոտ առաջացնել օբյեկտիվ վերաբերմունք ընտրական պրոցեսի մեջ, սա է դիտորդական առաքելության դերակատարումը։ Մենք գերազանցել ենք մեր եթերային ժամանակը։ Հա, վաղուց երևի անջատված է արդեն։ Պարոն Նիկոյան, պարոն Նիկոյանը խնդրեց 5 վայրկյան, ընդառաջեն և ձեզ վերջնական ամփոփիչ։ Չէ, մի նախադասություն ամենը, համեցեք։ Ուղղակիորեն այն ելույթները, որ դուք ունեցաք և տարբեր քաղաքական ուժերի հենց բացական վերաբերմունք արտահայտեցին գունավոր թղթերի հանդեպ, ասեմ ձեզ, դա մեզ առաջարկել էին, ասենք այ եթե գունավոր, մենք հավատանք դրան, մենք առաջարկենք այդ տարբերակը, չընդունեցիք դա, եթե չընդունեցիք, փոխենք այդ տարբերակը առաջարկենք, և հավանաբար հանձնաժողովի նախագահը, որ ասել է, որ նոր ընդրական օրենսգիրքը, որ ներկայացի մարտի ապրիլի սկզբին, դա էականորեն փոփոխված կլինի, հավանաբար նկատի ունեցել հենց այդ գունավոր քվեաթերթիկների մասին, որը էականորեն բարեփոխված, էականորեն պարզեցված, որովհետև դուք քննադատում եք այդ, որ բարդ է, խճճված է և այլ այլ, էականորեն պարզեցված և էականորեն վստահություն ներշնչել, այսինքն այն մտահոգությունը, որ կար ձեր մոտ, այո, դա քննարկման առարկա դարձել և լուծումները կտրվեն։ Պարոն Նիկոյան, իմ մտահոգությանն էլի պատասխան, որ եթե դակում են միջից գույնը երևում է ծրարի, որ գույնի քվեաթերթիկն է, քվեարկության գաղտնիությանս իրավունքը խախտվում է, պարզ է դառնում ցանկության դեպքում, եթե ինձ հետևում է, թե ես ում եմ քվեարկել, որ այդ հարցը ոնց է լուծելու, եթե կարելի է նախադասել։ Տեսեք, սև են լինելու, որ չերևա ինչ։ Տեսեք, քնդերը նրանում է, նախ դակելու մեխանիզմը այնպես էր, որ դա չերևա, բայց քանի որ նորից եմ ասում, քանի որ այդ պրոցեսը արդեն փո
փոխվել է, որտեվ կար քննադատություն, կար մտահոգություններ եւ ավելի է բարձեցված, ավելի է հստակեցված եւ այդ մեխանիզմը ամբողջովին փոխված կներկայացվի, կարծում եմ ձեր դուրը կգա։ Պաստորը մեր այսօրվա բանախոսները նշում են, որ բարձրացված բազմաթիվ հարցերի դեպքում քննարկումները դեռ շարունակվում են եւ կարող են ակնկալել ավելի լավ լուծումներ։ Խնդրեմ ձեր ամփոփիչ խոսքը եւ արդեն ավարտենք։ Ես փորձեմ իմ ամփոփիչ խոսքն ասել հետեւյալը։ Իհարկե շատ են բնդում իշխանության ներկայացուցիչները եւ քննադատում են առաջինը, այս կիստում է, որ բավականին ճիշտ են քննադատում ընդդիմությանը, որ եթե ընդդիմությունը կուսակցություն է, ապա թող ունենա վստահված անձինք ամեն տեղ, եթե չունի ուրեմն ինչ ընդդիմություն, մի րոպե, այսպես ասելով, ինչ կուսակցություն, հա, ինչ կուսակցություն, հասկանալի է, մի րոպե, այսպես ասում են, կարծես թե տեսական դա ճիշտ է, բայց դա ամեն ինչը պետք է նայել Հայաստանի քաղաքական ընդհանուր իրավիճակից, երբ ընդդիմադիր կուսակցությունների զարգացման համար պետք են 1. ընտրություններ, որոնք 95 թվականից կեղծվել են, երկրորդ, ազատ բիզնես մրցակցություն, որ ֆինանսավոր են այդ կուսակցություններին, երբ որևէ բիզնես ազատ ֆինանսավորի, նրա բիզնեսը կփակվի, եթե այդպիսի դեպքեր եղել են կամ եղել են վտանգի տակ, այսինքն կուսակցությունների զարգացման հնարավորություն մանավանդ մարզերում, որտեղ կիսաֆեոդալական կամ ֆեոդալական կարգեր եւ ընդդիմադիր կուսակցության անդամ լինելը շատ վտանգավոր է, եւ որ ասում եմ, որ ծախվեց, ես լսել եմ, ուրեմն ձեր կուսակցությունը ծախվեց, այնտեղ այնպիսի մտնոլորտ է ընդհանուր, որ շատ դժվար է, եւ այսպես ասելը ես չեմ ընդունում հիմա հաջորդը։ Հարցը հետեւյալը, նորից ես անցնեմ պետության իշխանության հարցին։ Լյուդովիկ Բելչաստու, Լյուդովիկոս 14-րդն էր ասել, պետությունը ես եմ։ Այսօր մենք ունենք այդպիսի իրավիճակ, որ պետությունը ես եմ իշխող ուժի կողմից։ Այժմ փոխված սահմանադրությամբ լինում է ոչ թե ես եմ, այսինքն նախագահն է պետությունը, այլ բանը իշխանությունը, ես եմ կուսակցությունը։ Հիմա մի վերջի հարցը։ Եթե ընտրությունները, մինչև հիմա անցած ընտրությունները, իրենց թերություններով հանդերձ համարվել է լեգիտիմ եւ եկավ առաջիկա ընտրությունները նույնպես հանրապետական կուսակցությունը հաղթի, այդ դեպքում ես երկու վարկած եմ առաջարկում։ Մի վարկածը հետեւյալն է։ Այս պայմաններում, այս 10 տարվա, վերջի 10 տարվա մասին է խոսքը, թե 8 տարվա թե եւ այլն, մեզ մոտ եղել է տնտեսական ահավոր անկում, աղքատության հսկայական աճ, հսկայական չափերի հասնող արտագաղթ, եւ այս պայմաններում ժողովուրդը նորի ձայնը տալիս նույն կուսակցությանը։ Դա նշանակում է, կամ մեր ժողովուրդը անմեղսունակ է, որ եթե ես համաձայն չեմ, կամ ընդդրական օրենսգրքից քաղաքական դաշտում եմ։ Մի օրինակ եմ բերելու, դրանով կարծում կավարտենք։ Ես մտաբերեցի ձեր ասածից, մտաբերեցի հետեւյալը։ Ուրեմն 2015 թվականին էլեկտրաէներգիայի սակագների դեմ քաղաքացիական ընդվզման մասնակիցները մերժում էին, ուշադրություն դարձրեք, մերժում էին, որ իրանց կողքը կանգնի ոչ թե, որտեղ ինքնըստինքյան իշխանությանը չէին ուզում, որտեղ իրանք դուրս էին եկել իշխանության դեմ, նրանք մերժում են իրանց կողքը տեսնելու որևէ ընդդիմադիր կուսակցության, ես ընդգծում եմ, այսինքն ասել կուզի իշխանությունից դժգոհ է, որովհետև իշխանությունից բոլորն են դժգոհ, որովհետև դա իշխանություն է, բայց ընդդիմությանը չեն էլ վստահում։ Ես ասում եմ ցավով, իմ ամբողջ խոսքիս իմաստը գիտեք որնա, եկեք երբեմն նաև վեքսիլներ ներկայացնենք, մուրհակներ ներկայացնենք ընդդիմությանը։ Կներեք, թե ինչի է թույլ ընդդիմությունը։ Չէ, բայց կներեք, ես ընդունում եմ, բայց եկեք հասկանանք սա։ Բայց ես կներեք, դա էր պատճառը, որ 7% ֆրակցիան 2 ամիս հետո քանդվեց, դարա 6-ը տարբեր։ Այդ փոխարենը հանրապետականի տեղերը գնալով աճում են։ Վերջնական մահապատժից առաջ վերջնական խոսքս եմ ասում, հա, այս ընդրական լավ ծմախտ բանտարկումից առաջ, ուրեմն հստակա հետևյալը, այս Հայաստանի կոնտեքստում նման օրենսգրքի առաջացումը նպաստելու է ըստ էության օլիգարխիկ համակարգի հիման վրա իշխանության վերարտադրումը, հանզինս 13 ընտրատարածքների, որոնց թիվը կարող է նույնիսկ կազմել 101 այդ տեղերի կեսը, հիմա ավելի քիչ է մեծամասնականով, բայց ինքը մեծը, բայց շատ ավելի կարևոր խնդիր է, որ ցավոք սրտի մեծամտահոգությունը, որ կարող է վարկաբեկվել նաև պարլամենտական կառավարման համակարգը, սա սրա վնասները իրապես ես չգիտեմ ով է կրելու, բայց միաժամանակ հասյատերը գործնախաձեռնության իշխանությունն է։
Եվ հիմա ես ընդդիմությանը մեղադրում եմ իրատեղը, իշխանության իրատեղը։ Դուք հիմիկվանից սկսելեք ցավոսանի վեր վարկաբեկել, տեսեք ինչ է։ Մենք քննարկում ենք ընդդրական օրենսգիրք, բայց էլի դուք անցա քաղաքական հայտարարություն։ Բայց ընդդրական օրենսգիրքով էլ իշխանությունն է ձևավորվելու։ Պարոն Նիկոյան, այս ընդդրական օրենսգիրքը, բայց ես քննադատություն իշխանությունն է։ Պարոնայք, ես շատ ուրախ եմ, այս անձի դուք մի կանհարմար զգացեք, որ սա դեբատն է, դա ձեր հաջողությունն է։ Իհարկե, ես ուրախ եմ, ժամանակն է ժամանակը։ Դուք կարևորագույն հանգամանք պետք է հաշվի առնեք։ Նոր սահմանության նոր քաղաքական համակարգի, կառավարման համակարգի եւ այս ընտրական օրենսգրքի համար մեկ խնդիրը կենսունակ, գործունակ եւ մրցունակ կուսակցությունների ձևավորումն է։ Սա է ճանապարհը։ Դժվարությամբ, բայց մենք այդ ճանապարհով կգնանք։ Հասկանու՞մ եք, դրա համար խնդրում ենք բոլորը եկեք նպաստենք, որ դա կայանա։ Եկեք այս նոտայի վրա ավարտենք բաժանումը։ Ամբողջ իշխանությունը սովետներ է դիտողներ։ Հարգելի բանախոսներ, ստիպված եմ ուղղակի արդեն այսքանով թույլ տվեք ավարտել, ես խոստանում եմ առաջիկայում եւս մենք էլի կկազմակերպենք դեբատ ընտրական օրենսգրքի հետ կապված, ինչ ընդունվել է եւ կարծում եմ նաեւ կունենանք հնարավորություն եւս մեկ անգամ հանդիպելու։ Սիրելի հեռուստադիտողներ, այսքանով ավարտում ենք մեդիակենտրոնի կազմակերպած այսօրվա դեբատը։ Հիշեցնեմ, որ մեդիակենտրոնը համակարգում է հանրային լրագրության ակումբը, բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի եւ մեր Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպանատան համատեղ աջակցությամբ դեպատը վարեցի ես, Արևիկ Սահակյանը, մինչ նոր հանդիպում։